Բարև ձեզ, այսօր մեր հյուրերն էին Հովհաննեսը Հարությունյան, Անդրանիկ Իսրայելյան, իմ երկու լավ ընկերները. Հովհաննեսը ավարտել է Ֆլետչերի համալսարանը, Անդրանիկը ավարտել է Օքսֆորդի համալսարանը, երկուսն էլ ունեն երկար տարիների փորձ պետական ոլորտում և մասնավոր սեկտորում։ Այսօր զրուցել ենք պետականության, պետականնշինության, պատմության, երկրորդ համաշխարհային սխալների, սպորտի, մոտիվացիայի և այլ շատ հետաքրքիր թեմաների շուրջ։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք լայք կոճակը, ու եթե սիրում, հավանում եք այն ինչ, որ մենք անում ենք, կարող եք նաև մեզ աջակցել Patreon-ում ֆինանսապես։ Գնացինք։ Just think about it. Բարև ձեզ, տղաներ։ Բարև Նարեկ ջան։ Ո՞նց եք։ Հոյակապ, ո՞նց եք։ Ստեղ կարող ավելի լավ։ Հա՞։ Ամենից սպասումով։ Գիտեք ինչից եմ ուզում սկսեմ, վերջի անգամ որ երեքով նստած էինք, Անդրանիկը մի հատ հետաքրքիր գրքի մասին էր խոսում, կհիշես, որ ասիր այդ գրքի մեջ են իդեաներ, որ Սովետական Հայաստանը հայ ազգի կայացման, կերտման մեջ շատ մեծ դեր ունեցել, այդ կհիշեցնես, ով էր ինչ էր։ Խոսում ենք նոր էի անգլերից եկել, խոսում ենք Ռոնալդ Գրեգորսյանի Looking Towards Ararat գրքի մասին, The Making of Armenian Nation։ Այդ գաղափարը դեից էր։ Իսկ հայերեն ո՞նց այդ գրքի անունը, հայերեն կա թարգմանությունը։ Չէ, ցավոք սրտի չկա, ես հետաքրքրվել եմ ու իրականում արժի որ լինի։ Գիրքը 93 թվին ա գրվել, Միչիգանի համալսարանի հայագիտական հետազոտությունների կենտրոնի ղեկավար, աշխարհաչափ գիտնական պատմաբան սովետոլոգ Ռոնալդ Գրեգորսյանի կոմից, որը սովետական բանով, սովետական սովետոլոգիայի ռուսական պատմության, կովկասի պատմության խոշորագույն գիտակներից մեկն է, ու իր գրքի անկյունաքարային գաղափարներից մեկը այդ գաղափարն էր։ Իսկ ինչ ա պատմում գրքի մասին, այդ մանրամասները հետաքրքիր է, էլի։ Հայք, դես գրքում ինչն էր հետաքրքիր, ինքը մեյնստրիմ հայկական նարատիվայից դուրս էր, ու դրա համար ոնց որ հայկական գիտության մեջ Սյունին այդքան նույնիսկ ընդունվածք է այդ բարձի, որովհետև ինքը մի քիչ այլ պարադիգմայով ա նայում իրողություններին։ Իսկ գաղափարներից մեկը, ոնց որ նշեցինք, դա դեռ ինքը ուրիշ գաղափար էլ առաջ քաշում, որը իհարկե ես կարծում եմ, որ կարա վերաբերվի բոլոր բաներին, կարա վերաբերվի բոլոր ժողովուրդներին, այդ թվում նաև հայերին, ինքը նշում ա, որ ինչ-որ դրվագ ա մեջ բերում, կարծեմ Հովսեփեմինի ճամփորդությունից, ու նշում ա, որ ինչ-որ Արևմտյան Հայաստանում մի գյուղում հայերը հյուրընկալել են Հովսեփեմինին, ասել են, բա մենք երբեք էլ պատմություն չենք ունեցել, թե մենք երբեք էլ պետականություն չենք ունեցել, ասած ինչ-որ դրվագ է ներկացել, ու Սյունին դա որպես վկայակոչման, որպես օրինակ, որ ասում ա, որ հայերը որպես հայերը միշտ չի իրանց պատմության ընթացքում, որ գիտակցել են իրանց ով լինել է այս տարածաշրջանում։ Բայց այդ կլեմը տենց ես կարծում եմ, որ կարա վերաբերվի գրեթե բոլոր ժողովրդներին, ու ասենք ինչ-որ ռուսական գյուղից մեջ բերել 18-րդ դարի, ինչ-որ ռուս գյուղացու ասած, ու նույն ձևի օրինակ բերել, որ ռուս գյուղացին ընդհանրապես տեղյակ չեր ինքով ա, որտեղ ա գտնվում, բան։ Ու սենց մյուս կողմից հայկական, այսպես ավելի ազգային հայրենասիրական պատմագիտությունը տենց ինչ-որ դրվագներ դուրս բերելով կոնտեքստից, ասես ոգևորված պանդումա, որ Սյունին լավ հայ չի կամ եւ այլ եւ այլ, բայց անխոս իր աշխատությունը, այդ թվում նաեւ սովետական Հայաստանի պատմությունը շատ լավ է ներկայացում, շատ լավ է ներկայացում, հատկապես այն, թե իր անվտանգության, մշակութային վերելքի ու առհասարակ քաղաքական հասունության գործում, քաղաքական բարձր գիտակցության հասնելու, քաղաքական մշակույթի ձևավորման գործում սովետական միությունը, սովետական իշխանությունը ինչքան կարևոր դեր ա կատարել։ Այսինքն ես դրան հավելեմ նաև մի բան էլ, որ ես զարմանքով, օրինակ, Օքսֆորդում այդ թեմայով խորացա, ուսումնասիրեցի ու հասկացա մի հատ բան, որ փաստացի սովետական միությունը ստեղծեց ի տարբերություն օրինակ հայերի ու վրացների, սովետական մնացած ժողովրդների մեծ մասը երբեք պետականություն չեն ունեցել, երբեք գիտակցականության բարձր մակարդակը չեն ունեցել, բայց սովետական միությունը ստեղծեց ժողովուրդների ու հասցրեց այն զարգացման մակարդակին, որ այդ ժողովուրդները ի վերջո կործանեցին սովետական միությունը,
Այս իրականում ասենք շատ հետաքրքիր երևույթ է, ու այդ մարքսիզմը, որ ժողովուրդներին ասենք ինքնուրույն որպես միավորների դեր էր հատկացնում իրանց, այդ իրանց մշակույթային ինքնավարության մեջ իրանց համար ստեղծելով գրեր, սովետական 40-ից ավելի ժողովուրդների համար սովետների գրեր ստեղծեցին, բայց ի վերջո օրինակ միջինացյալ ժողովուրդները, այդ ժողովուրդները երբեք պետականություն չեն ունեցել, բացառությամբ երևի ուզբեկների, բայց եկան հասան մի հատ կետի, որ իրանք այնքան զարգացավ, որ իրանք փլեցին այն կայսրությունը, որը ստեղծել է իրանց որպես, այսպես ասած, ժամանակակից ազգ։ Այս բայց երևի շատ հետաքրքիր է, այս տեսանկյունից մեր մոտ օրինակ դիսկուրս չի գնում, բայց Ես պետքա որ գնա, ինչ է կարծում։ Դա ասենք նրանցից մեկ օրինակ մեր հարևաններն են, ովքեր մեր գլխին դարձել են արդեն փորձանք, ու այդ հենց այդ պետությունների մասին է գնում խոսքը, հենց այդ կողմի ժողովուրդների մասին է գնում խոսքը, ու որպես պետություն, որպես պետականություն, հա, ասենք իրենց կայացած ինստիտուտներով, ասենք իրենք սպառնալիք են արդեն դարը Հայաստանի, հա, դեպքում մեր հարևաններն են։ Ես նաև, ասենք Ղազախստանի դեպքում դրանք իրանից շատ ուժեղ երկիր ներկայացնող, ինքը շատ հզոր պետություն է ու շատ մեծ ուշադրություն կարևմուտքի կողմից է Ղազախստանի նկատմամբ։ Եվ այսինքն այս պետությունները, ովքեր որ մեր մոտ կա այդ թերագնահատելու պահը, հա, որ չգիտեմ, այդ կողմի պետությունները շատ այս կողմը, կամ նույն Ադրբեջանի մասով, հա, շատ թերագնահատված լինելու բան, հա, ժողովրդական մակարդակով, որ իրանք, չգիտեմ, մենք շատ ենք սիրում ինչ որ իրանք համատել եւ այլն, մենք ավելի հին ենք, քան Կոլան եւ այլն, բայց փաստը մնում է փաստ, որ այդ պետությունները այսօր շատ ավելի, հա, մեծ կարևորություն ունեն, քան օրինակ Հայաստանը շատ առումներով, ասենք եւ արևմուտքի եւ գերտերությունների համար եւ իրանց ռեսուրսների եւ մարդկային ինչ-որ իրանք մեզ թվում է մենք ամենակրթված, ամենազարգացած պետություն, պետականություն եւ այլն, բայց օրինակ որ նայում ես նույն Ադրբեջանում կամ Ղազախստանում կամ այդ կողմի երկրներում, թե ինչքան ինվեստիցիա գնում կրթության վրա, ու ինչքան մարդ է վերադառնում արևմուտքում սովորած ու իրանց պետական համակարգում աշխատում, զննում ես զարմացած։ Մենք միշտ չենք գնում, չենք տենում, չենք սովորում, չենք այդ ամեն ինչը չենք տեսնում, էլի, որովհետեւ ասենք ես Անդոնը գնացել ենք, սովորել ենք, մենք մեզ միշտ ինչ որ մեզ թվացել է, որ մենք ստեղ եւ այլն լավ ամենաբարձր մակարդակով, հետո գնում ես, տենում ես, որ չէ, ախպեր, այդքան է տենց չի, ասենք կարա մի հատ քո մտքի, չգիտեմ, ասենք Ջ կլասի ինչ որ մի հատ երկրից մի հատ ուսանող գա, ու ասենք ինքը հենց հա սովորում, ու ինքը հենց խելացի է, ու ինքան հենց փայլի, որ դու ասես, արա, չէ, բայց Սյուժե, մենք լահագին տեղ ունենք իրանց հասնելու։ Հա, Չինաստանից եկած ասենք հենց ուսանողներ կային, որ ասենք ռոբոտի պես իրանք եւ այլն ասենք սովորում են, ու մենք զնայում ենք, զարմացած ասում ենք, ախպեր, դե մենք հայերս ինչքան են բարձր կարծիքի ենք, չէ՞, որ մենք ամենալավն ենք, ամենասովորողն ենք, չէ՞, այս չի իրականում, դա ուելի եմ ասում, դրանցից մեկը, Անդրանիկի ներկայացրածներից մեկը հենց այդ պետությունը, ասում եմ, որ սովետի ժամանակ կոմանդոյ ասած դու փլուզեց, հա, սովետը, հիմա դարձել է սպառնալիք Հայաստանի գոյության համար, Հայաստանի անվտանգության համար, կամ մինիմում ես վերջի պատերազմը ցույց տվեց, իսկ հետագան ոս կլինի, դա արդեն այլ հարց է։ Իսկ Անդրանիկ կմոտելա այդ փորձը, որ Օքսֆորդում դու այդպես զարմացած էր ուրիշ ազգերի հնարավորությունների, ուսանողների որակի ու մնացած այդպես հարցեր շուրջ, ոնց որ հովը նշեց։ Հա, ես իհարկե կային երկրներ, որոնք շատ մեծ երկրներ են, ու նույնիսկ մի ուսանող չկար Օքսֆորդում, որ իմ համար, ու ասենք օրինակ Իսպանիա, Պորտուգալիայից, ես Իսպանիան, որ Եվրոպայի խոշոր պետություններից մեկն է, ոչ մի ուսանող չկար։ Ու բայց ընդհանուր առմամբ ես համաձայն եմ, հա, հովոյի հետ, որ մենք ոնց որ ցավոք սրտի, թե ինչ որ ազգային մեծամտություն կա մեր մեջ, որը նույնի նաև մեր քաղաքական մշակույթի մեջ է տարածվում, ու ավելին, եթե հիմա ես ովոնք այն որ իրար հետ աշխատել եք այս անվտանգության բնագավառում, ու շատ ենք այս անվտանգություն, պետականությունը այս հարցերը քննարկել, ես կարծում եմ, որ այդ մեծամտությունը շատ մեր քաղաքական մակարդակով նաև երկար ժամանակ դրսևորվելու հետևանքով է, որ նաև պատճառներից մեկը, որ մենք հասանք այսօրին, այսինքն այդ թերագնահատելու պահը ու լուրջ չվերաբերվելու,
բերմա շատ մեծ ողբերգությունների, ու ես կարծում եմ, որ դասերից մեկ օրինակ, որ մենք պետք է քաղենք մի քանի կարևոր դաս, դրանցից մեկը, որ մենք մեր հաջորդ ծերունեին պետք է դաստիարակենք մի կարևոր բանով, որ ես ես գաղափարն եմ, օրինակ, ինչ գաղափար կարա բերես դնես սեղան, ես ես գաղափարը կասեմ, որ ես որ ասում են ազգ եւ այլ եւ այլն, ոչ թե կենտրոնանաս ազգի ինչ-որ բնորոշիչների վրա, նույն, օրինակ ես այդ առումով կոնստրուկտիվիզմի կողմնակից եմ, կարծում եմ, որ ասենք ինքնությունը ազգային փոխվում է, ինքը ստատիկ բան չի, ու եթե օրինակ 88-ին հայկական հասարակություն էր շատ առումով գերակա ադրբեջանական նկատմամբ, այս պահի դրությամբ իրանցը շատ առումով ավելի մրցակցային է, կրթության առումով ես կարծում եմ մրցակցային է, սպորտային առումով էլի մրցակցային է, մշակույթ ջազի փառատոներ են անցկացնում, միջազգային իրանց ստենսը մեծացնելու առումով իրանք շատ լուրջ աշխատում են, իրանց դիվանագետներին, եթե նայում ես մեր լավագույն դիվանագետներից մեկը դերմենք ուսանող էինք այդ օրինակը բերեց, ասեց, եթե 90-ականներին ադրբեջանի ագնույմ անգլիայի իմացող չկար, հիմա իրանք ցիջ յուրաքանչյուրը, ու չասենք չբացարձականացնենք, բայց շատերը երեք լեզվով խոսում են, ասենք մենք պետք է այն մեսիջը տանք մեր նոր հասարակությանը, որ ամեն սերունդ պետք է հստակ այդ սերնդին դաստիարակել կոնկրետ մրցակցային առավելություններ դրսևորելու վրա, ոչ թե հանգստանալ ինչ-որ ազգի աբստրակտ բաների վրա, որ մենք 5-րդ դարում ունեինք խորենացի եւ այլն, որովհետեւ քո ազգային մրցակցության առումով դա զրոական արժեք է տալիս, այսինքն երբ որ դու ժամանակակից աշխարհից դուրս գալիս, դու ունես խորենացի 5 իրքի առաջի քրիստոնյանից, դա քեզ մրցակցային ոչինչ չի տալիս, ու քանի դեռ մենք մեր հասարակությունը խափվի այդ կեղծ բաներով, որ դա ինչ-որ բան է նշանակում, բացի պատմաբաներից, դա պատմաբաներին դրանով կարաս հիացնես, բայց ոչ ավելին, ու քանի դեռ մեր հասարակությունը կերակրվի այդ կեղծ միֆերով, մենք ապրելու ենք այսպես ծանր հարվածներ, ու նաև դրանից գալու է այդ կեղծ եւս ակնկալիքը, որ քանի որ մենք ավելի հին ենք, հետեւաբար աշխարհը մեզ պարտական է, ոստեղից գալիս է նորից այդ խափելությունը, բա ոնց եղավ, որ աշխարհը անտարբեր է, չէ՞, որ մենք ամենաբարի, ամենակարգակիր ժողովուրդ ենք, ու սենց ես ու Անդոն հետաքրքիր այս թեմայի շուրջ մնալին խնդացել ենք, դա ոնց որ 50 տարեկան խմող նախկին աշխարհի չեմպիոն ես, ոնց շատ կան այի միջայնոց, ու շատ են այդ կյանքում է ձեր մարդիկ շատ են հանդիպում, հա, որ իր այդ դու ասենք ինքը, ասենք խմող, ծխող եւ այլն, ու իր ասենք նու կարիերա մեղելա 20 տարեկանում, 22 տարեկանում աշխարհի չեմպիոն է դարձել մի որևէ սպորտաձևով, ասենք հիմա այդ տարիքում արդեն լրիվ են, որ հատ իրա տարիքին կսաղ իր մրցակցային առավելությունները արդեն կորցրել է, ինչով ինքը աչքի էր ընկնում, հա, միանշանակ դա պետք է աշխատես քուրա, ոնց կարաս դու քուրա չաշխատես ու ինչ որ բան հասնես, ասենք նույնը Հայաստանի հա դեպքում անդոն որ բերես, ասենք 90-ականների այդ վիճակը մենք պետք է շարունակենք, այդ աշխատանքա, դա process է, դա ոչ թե ինչ որ մի հատ մի անգամ դու դարձել ես չեմպիոն, անդոյ ասած կարաս եղնես 29 տարեկան արդեն տենց լավ սպորտի առումով, հա, բարբեն ենք մենք շատ համատում, շամարտի, հա, մեջ ենք այդ համատությունը տանում, կան ասենք այն չեմպիոններ կան, ովքեր արդեն իրանց ոնց ասեմ, լպիշացած, բան տենց արդեն գալիս են, որ մենք կրել ենք, մենք հակը կրենք, մենք միշտ է տենց են անել, մեկը 18 տարեկան, չգիտեմ, 19 տարեկան իրաքաշային մեկը գալիս է, ասենք տենց հոփ գնաց, ու այդ մարդը, որ ասում է, բա ես ոնց եղավ, բա հենց եղավ, որ դու արդեն որ չես աշխատել, չես մրցել քեզ քո արժանի պրատիվնիկների հետ, արդեն դու ինքնստինքյան թուլացել ես, էլի նույն ձևի էս մեր պատմության դեպքում եղավ, էլի, բայց օրինակ էլ չգիտեմ, խորենացի այդ պատմությունը, առաջի քրիստոնյա ընդունած ազգը, դա ամեն ինչը մեր ազգային ինքնության մի մասը չի, մի մասն է ու փաստ է դա արդեն, բայց եթե մաս շատ ռեալ պոլիտիկի տեսանկյունից ենք նայում, հիմա ասենք որտեղ է դա դրսևորվում ու որտեղ է քեզ առավելություն տալի, ես ասեմ մոտավորապես այս դիվանագիտությունը, որ նայում ես Հռոմի պապից մի հատ սիմպաթիայով հարտայտություն կորզելու, Վատիկանից հումանիտար օգնություն բերելու, այդ առումով կարա տա, ոչ ավելին, էսա ասենք մեր ինքնության մասն է, մեր դա մեր պատմությունն է, դա միանշանակ է ձևա ու կրթության մեջ է դա արտացոլված ամեն ոլորտում, բան բայց այսօր պետք չի կենտրոնանալ մենակ դրա վրա ու ասել մենք դա մեր ինքնության մի մասն է, մենք ունենք դա, ունեցել ենք դա ու վերջ,
Ոչ, աշխարհում լիքը երբես կան ու կարող է այդքան էլ լիքը չեն, բայց կան ու իրանք է, ասենք, ունեն հաջողություններ ու առաջա շարժում, հա, ասենք, մենք չենք կարող մեր այդ բանի վրա հետ գնանք ու միայն դրանով ասենք գնում ենք, իսկ մենք շատ ենք գնացել, մենք թաղին հետ ենք ու այդ շատ ցավալի է, ասենք հետ ու մից ընդհանրապես, եթե վերցնում ենք, որ ասենք մենք ունենք Թրամի երկիր, որ ուզում է, որը կոնկրետ ծանր հարված հասցրել մեր պետության ու դեր մտադրություն ունի հենց կոնկրետ Իրանից, որը ամենավտանգավորն է, իսկ առհասարակ նաև աշխարհի մակարդակով շատ բան էից, ասենք օրինակ Անգլիայում իմ բաներից մեկը, որի մեջ մտել է, ու ես հիմա տեսնում եմ, որ մեր հասարակություն դեռ այդ առումով հետ է, եթե չէ որ մենք ասենք գլոբալ աշխարհի մի մասն ենք ու կլիմայական փոփոխությունը օրինակ ամբողջ մոլորակին է, չէ՞, որ այսեն պահի, որ հարևանի տունը բանը գնի, բաժարը գնի, մի օր հասնելու է նաև քոնը, նույնը վերաբերում է ամբողջ աշխարհում ջերմությունը բարձանում է, օվկիանոսի մակարդակը բարձանում է, նույն ձևի պլաստիկների սպառելը, ասենք օրինակ ես Անգլիայում իմ մշակույթի մեջ այդ մտցրի, որ ես մաքսիմում քիչ պլաստիկ եմ սպառում, ասենք օրինակ ես գնում եմ խանութ, աշխատում եմ այդքան մի տոպրակով վերցնեմ, քան թե 10 տոպրակով ու բացատրում եմ, ասում եմ ես ոչ թե ինչ-որ մոդայա կամ ավելի քաղաքակիրթ տնելու բանա, այլ մի քիչ ավելի երկար ստրատեգիայի մի մասա, որ դու պրոստը չես ուզում, թեկուզ հենց Հայաստանում չես ուզում, որ հողերը մի օր այդ պլաստիկի պատճառով դառնան անջրդի, իսկ մեր անտառներում հայերը որ գնում են ոնց են անում, այդ ամբողջ պլաստիկը թափում են, ասենք, հաղարծինի անտառներում, գնում ես ինչ-որ մի պայծ արդեն նստելու տեղ չի ունենում ու արդյունքում, ասենք, չգիտեմ, Տավուշի, Մյուսի, ասենք, Լորի անտառներում մի զգալի մաս է աղբյուրների մոտ արդեն պլաստիկով ինչ-որ փչացած հող է, sense խնդիրներ կա, որ մենք ուշադրություն չենք դարձնում համաձայնում մանավանդ մարզերում այդ առումով, ասենք, որ մտնում ես մեկ-մեկ, նայած, ասենք, կան, հա, նայած ում ես հանդիպում իհարկե, բայց շատ մեծ մասը հենց կվասած ձևի է, ես էլ որ շուտ մեկ-մեկ գնում եմ Հայաստանի մարզերում եւ այլն, ես զգում եմ, թե ինչքան մեծամիտ ու ինչքան մենք բան ենք էլի, հա, ասենք միֆերից մեկը այն է, որ մեր պես բնություն ունեցող չկա աշխարհում, մեր պես, չգիտեմ, ինչ որ ճարտարապետություն ունեցող չկա, հա, Երևանի պես, չգիտեմ, ինչ որ ասած խոսքը մարդիկ ասում ես, բայց հետո այդ մարդը հասկանում ես, որ ասենք դու հենց մի հատ գնա Իտալիա, մի հատ գնա Ֆրանսիա, ճարտարապետություն տես, մի հատ մի քանի երկիր գնա, տես, կամ այդ որ բնություն չկա, ես այդ որ տենց ասում են, ասենք բան է սովում էլի, ոնց կար, ասենք գնում ես, ֆորում ես, նայում ես, այնպես ֆանտաստիկ տեղեր կան աշխարհում, դա էլի գալիս է հենց այդ իզոլացված լինելու, աշխարհից կտրված լինելու, լիբոյ առնելու։ Ես Հովանեսի միտքը զարգացնելով մի բան ասեմ, որ օրինակ Ռոնալդսոնի գրքի գաղափարներից մեկը, որ իրոք մտածում ես, թե ու հատկապես ես վերջի պարտությունից հետո ես էլի դրա վրա մտածեցի, որ այդ հաղթանակը կերտեց սովետական Հայաստանի սերունդը, որ ամեն ինչով իմ գնահատումն է, մեզնից ավելի լավն է եղել։ Ես կարծում եմ, որ իրանք մեր ծնողների սովետական սերունդը ավելի պատասխանատու սերունդ էր, իրանք դասերակել էին պատասխանատվությամբ, ավելի կիրթ էր, անխոս, ասենք, սովետական միջին կրթության մարդը, գիտեր, ասենք, բաոբաբի մասին, ևկալիպտերի մասին, տարբեր բաների մասին, հիմա նոր սերնդի մարդը, որ ասենք գերազանցությամբ ավարտել է պատմության ֆակուլտետը, տարրական այլ բնագավառի գիտելիքներ չունի։ Ու սովետական կրթության, ճիշտ է, ես չեմ միֆական ասում, այնտեղ չկար critical thinking, բայց կար ուրիշ տեսանկյունից լավ, ինքը ընդհանուր լայն առումով շատ լայն աշխարհայացք տվել, այսինքն սովետական Հայաստանի հասարակությունը իր աշխարհայացքով եվրոպական ամերիկյան հասարակություններից նույնիսկ առաջ ա եղել, օրինակ 70-ական 80-ական թվերին, համաշխարհային գրականություն, մեր ծնողները, ասենք իմ ծնողները, ինձնից շատ համաշխարհային գրականություն գիտեն ու դա փաստ է, ասենք, այ մայս Օքսֆորդում սովորել, բայց ես իմ մասնագիտության մեջ եմ խորացել, նույնիսկ ես այդքան չէ, իսկ իրանք պարտադիր մի հատ կարդացել են ռուս դասականներին, մի հատ համաշխարհային դասականների թարգմանած գործերը, ռուսերեն առնվազն թարգմանած, ու այդ ամենի արդյունքում իրանք ինչ որ որակական հատկանիշներ ունեցել, ինչ որ մրցակցային առավելություններ ունեցել, հիմա մենք ավելի բան ենք, ներամփոփ հասարակություն ենք, համաձայն, բան չասեցի, բայց այդտեղ ես մի հատ չգիտեմ, դա եթե մեր ծնողները այն ծերունդը, որ մեզնից ավելի սովետական միությունն ու ամեծացի, ավելի կրթված ա եղել, ավելի, չգիտեմ, քո ասած առավելություններ ունեն ունեցել, այդ ծերունդը ավելի լավ ծերունդ չպետք է դաստիարակեր, ոնց ա եղել, որ 90-ականներից հետո մեր մոտ մենակ հետընթաց ա եղել, եթե իրանք սովետական միության ժամանակ այդ կրթությունը ստացել են ու պետք ա ազատության մեջ կարողանեն ավելի շատ կերտեին, շատ լավ հարց է տալի, շատ մի հատ կարևոր բան եմ, ասենք կապը որտեղ է, հիմա նայա, ասենք շատ լավ հարց ես տալի, ես մեկ-մեկ ներադրում եմ մեր
մեր ծնողների հա սերունդին, որ իրանք չես կարա մեղադրես, ախր այդ աշխարհակարգ փոխվեց, պետություն քանդվեց, նոր աշխարհեր, նոր իրողություններ եւ այլն, բայց որ հիշում եմ 90-ականներին ինչ մասնագիտությունների էին ուղղորդում մեր ծնողների, հա, ասենք մեր ու սովորելու, դու պիտի դառնաս իրավաբան, դու պիտի դառնաս պատմաբան ու բան, միջազգային հարաբերություն, իշխան դիմորդեր եղնում միջազգային հարաբերություններ ֆակուլտետ, հա, միտերին 20 հոգի, չգիտեմ, իշխան տեղեր եղնում իրավաբանական դիմողներ, իշխան տեղեր եղնում, ասենք, դաժե տնտեսագիտությունը այդքան բան չէ, բայց այդ մարդիկ մեզ չասեցին գնացեք դուք սովորեք, չգիտեմ, այն պրոֆեսիաները, որոնք որ ասենք հիմա ակտուալ են, որոնք որ ապագայի պրոֆեսիաներ են, հա, այս ժամանակ իրանք ո՞ս կանխատեսեն այդ բանը, դե հենց էտա, դե հենց էտա, այս ժամանակ էտ էր, դուք տնտեսակ էտ կամ միջազգային հարաբերությունները իր ավարտում պետական, դա քո հարցի պատասխանն է, որ ասում ես իրանք ավելի չպետքա մեզ ճիշտ խորհուրդներ տան, մենք արանք ենք բաց թողում մի 10-ականի տարի, որտեվ այդ 10-ականի տարվա մեջ ինչ-որ կուլտուրա ձևավորվում, որ պետական աշխատող եթե դու լինես, դու լավ ես ապրել, չգիտեմ, կաշարքի միջոցով, ինչի միջոցով, պետական աշխատողները այդ մարդիկ, այդ մարդիկ էլ են դա, իրավաբանականներ, տնտեսագիտական ու այդ տափակ համալսարանը, ու հիմա որ հարցնում ես այդ պրոֆեսիայի մարդկանց, թե դու ինչ մասնագիտություն ունես, այնտեղ օրինակ իմ դեպքում է, դա մի պատմեմ, դե բան եւ այլն, այսինքն մարդիկ էտ էին տեսնում ապագան, էտ էին իրանց երեխեքին ուզում, ճիշտ է, բա միջև էդ պլյուս 10 տարին արանքը, որ հասանք դրան, այդ հասանք դրան ու լրիվ համաձայն եմ, բայց այնտեղ մի 15 տարի կա, որ ձևափոխվելա, վերելա դրան, ո՞նց եղա, որ 90-ականներին ուժեղ բանակ ունենալով, այդքան ինտելեկտուալ ունենալով, այդքան, չգիտեմ, կրթական պոտենցիալ, գիտական պոտենցիալ ունենալով հասանք նրան, ինչ որ ունենք, դե հասան ես, եթե մենք բանը համարում ենք այն թեզը ճիշտ, որ հիմա ավելի վատ է, քան 90-ականներին, պլյուս այստեղ ուրիշ օբյեկտիվ բաներ եղան, մեկը ոնց որ սոցիալական տնտեսական մարգինալացումն էր, այսինքն բանը կենսամակարդակը կտրուկ ընկավ պատերազմի սովետական տնտեսության փլվելու հետևանքով, այսինքն եթե 87 թվին Հայաստանում լիքը գիտատար ձեռնարկություններ կային, ապա 93-ին պարզավոր չկային, մեծ մասը փակվեցին, գիտաշխատողների մի զգալի մասը գաղթեց, մյուսները ստիպված Էրմիտաժում իրանց գրքերն էին վաճառում, Վերնիսաժում իրանց գրքերն էին վաճառում, այսինքն բան եղավ, կենսամակարդակը կտրուկ անկում ապրեց, բնակչության մի 67-80% դառան չքավոր, իսկ դա ազդում է նաև, որ ասում են կեցություն է որոշում գիտակցություն, դա ազդում է նաև մարդու ընկալման վրա, մարդիկ նաև կարային մտածեն, որ ում էր պետք, ու հաճախ սենց կենցաղային օրինակով շատերը, ում էր պետք իմես քան սովորելը, իրանք չեն հասկանում, որ նաև իրանց այդ սովորելու հետևանքով այդ հաղթանակ եւ այլ եղա, բայց ում էր պետք իմես քան սովորել, ավելի լավ է իմ տղեն շուտ գնա արհեստ սովորի կամ առևտուրաններ սովորի, բան, այսինքն նաև այդպես եղավ, այդ տնտեսական սոցիալական մարգինալացումը բերեց նրան, որ մարդիկ ավելի կենցաղային սկսեցին մտածել, որը օբյեկտիվ բան է, այսինքն համաձայն եմ, բայց գիտես ինչի չի, չեմ կարամ ես այդ հարցին պատասխան գտնեմ, այս թեմայով մտածել եմ էլի ահագին, եթե մենք սովետականության ժամանակ սովորեցինք երկարաժամկետ մտածել, որտեղ այնտեղ շատ-շատ ինժիներներ կային, գիտական աշխատողներ կային, չգիտեմ, կուսակցության անդամներ կային, կուսակցության նոմե կարիերա անել այդ երկարաժամկետ ներդրումը, ասենքա դու պիոներից սկսում ես ու տարիներով վիզաս դնում ինչա կհասնես, դու ես լինում կուսակցության հետո ընդունվում ես, ասենքա այդ ինժիներներ, կուսակցության անդամներ, գիտաշխատողներ, այդ ամենը մարդուն սորացնում է երկարաժամկետ մտածել, ասենքա մենք եթե գիտակցում ենք որ սովետական միության ժամանակ մենք կարող ենք երկարաժամկետ մտածենք ու այդ համակարգը փլուզվեց, եկա վատ տնտեսական ժամանակներ ու բայց այդ վատ տնտեսական ժամանակները խիմը ստիպեցին կամ կարծոք մենք չունենք երկարաժամկետ մտածելակերպ, որ ինչ որ կարճ ժամանակա ընթացքում մեր պահելաձևը կարդինալ փոխեցինք, դառանք կարճաժամկետ շահի հետևից գնացող ու հասկանալի ախի, որտեվ դու ուներ հաց լուծելու խնդիր, սա ասես հիշում ենք 90-ականներին ոնց էինք մեծանում, էլի ոչ նորմալ ուտելիք կար, ոչ լույս կար, ոչ մի բան չկար, ես հիշում եմ բանը այնտեղ առաջի դասարանում մեր դպրոցում տենց ընդունված էր, ծննդներին բան էին բերում, տորթ էին բերում ու այն փափյոն կոնֆետներից կհիշեք, այն փոքր 20 դրամ այդ կոնֆետները ես բերում էի տուն, որ տնեցիքին էտամ, աղբորոս կամ քրոջ տամ, որովհետև
գիտեի, որ չկա, այդ ոչ մի բան չկա, էլի։ Բենչերն ու կաթ էինք ստանում, ես հիշում եմ են օգնություն կաթեր էին բան, բարի են կաթի փոշի, ու մեկ է բենչերներ էին բան անում, տենց որպես օգնություն բերում են։ Ես այդ ամեն ինչ շատ լավ հիշում եմ, ես ընդհանրապես եմ վատ երազի նման, ես չեմ ուզում այդ օրերը մենք էլի ապրենք ու հուսով եմ տենց ժամանակներ մեր մոտ էլ չի լինի, բայց մյուս կոմիցը, չգիտեմ, այդ ժամանակները ստիպեց, որ մենք սկսեցինք կարճ մտածենք, բայց եթե սկսեցինք կարճ մտածենք, ինչը մեզ ստիպեց, որ մենք այդքան գոռոզացանք։ Դե բար, դա Անդոն մի հատ լավ բան ասես, դա իրոք ես լիքը մարդ գիտեմ, որ հիմա էլ կան չնայած այդ մարդիկ, որ ասենք իրանց երեխեն ուզում է գնա սովորի կամ ինչ որ կարիերա անի, ուրախ էր ասում է ոչքի նա ջան, չէ, գնա դու ես ինչ պետք է անես, գնա բանջարեղենով պետք է զբաղվես դու եւ այլն։ Այսինքն չխրախուսել, առաջնահերթություններն ա փոխվել նաև, հա, մեր մարդկանց կողմից առաջնահերթությունները փոխվեցին, նայում էին 90-ականներին, 2000-ականներին տենց եղավ նաև, հա, նայում էին, ասենք, ինչ-որ չսովորած մեկը, ինչ-որ տենց մի հատ ինչ-որ բանի ա ձերքց է, հա, այն հին թվերի պես, ու ինքը ունի ջիպ, ու ինքը լավ կյանք ա ապրում, ես նայում եմ ծնողը, ասում եմ, դե մերը խենել, խիչ պիտի է ձևանի, որ դու էլ պետքա սենց անես, դու էլ պետքա։ Այդի բանը է, բայց ախր արժեհամակարգությունը։ Դե փոխվես, դե դրանք սա փոխվեցին։ Մի հարց էլ կա իմ կարծիքով, որ մենք պիտի չանտեսենք, դա անթրոպոլոգիան է, ես դա օգսորդում մի քիչ առնչվեցի ու հասկացա ինչքան լուրջ է ինքը։ Այսինքն կմարամասնես։ Դե ընդհանուր առմամբ մարդը նաև կենթանի է, չէ՞, ասենք ինչքան էլ որ մենք փորձում ենք մեզ պատկերացնենք, որ մենք այնպես ինչ որ կիս աստվածային էակներ ենք, բայց մարդը նաև բիոլոգիական կենթանի է։ Հետևաբար, ասենք, սոված լնելը ու նաև այլ ֆիզիկական պահանջմունքներ ունենալ շատ լուրջ խնդիր, ասենք, ցավը եւ այլ եւ այլ, ու դա կարա դրդի, որպեսի մարդը, ասենք, չգիտեմ, օրինակ ոնց էր Ստալինի ժամանակ, ասենք, ինչ որ Մարշալ Բլյուխերին տանում էին այնքան էին ծեծում, որ ինքը հերոս էր, բայց խոստովանում էր, որ ասենք, չգիտեմ, ինքը ճապոնական շպիոն է կամ լեհական շպիոն է։ Հիմա ցենս վե մտածենք, ասենք, բայց դու հերոս ես, իր բան էդքի խոստովանեցիր, բայց մենք չգիտենք, թե ցավը մարդու հետնես լավ կետես վեր։ Հա, հա, այդ ինձ թվում է մենք էլ մեկ ֆետիշաստում ենք էլի դիմացիներին, որ չգիտեմ, անթերի է, բայց իրական անթերի մարդ չկա ու սաղս ունենք ինչ-որ ֆիզիկական պահանջներ, բայց մյուս կողմից էն այ ես հիշում եմ 90-ականների սկիզբը բոլորս հավասար վատ էինք ապրում ու սոցիալական առումով վատ էինք ապրում, բայց հոգեբանական առումով լավրի լավ վիճակ էր, ասինքն բոլորս որ վատ էինք ապրում, այդ հոգի էր, բայց երբ որ սկսեցին արդեն ինչ-որ մարդիկ հայտնվում, որ գողության միջոցով, պրիորիտիզացիայի, չգիտեմ, օգնություն գողանալով կամ թեկուս իրանց խելքով կարողացան շատ արագ հարստանան նոր համակարգի մեջ ու այդ հարստությունը անտանելի վատ ձևով ցուցադրեն, այդ դերեց ինձ թվում է շատ լուրջ խորքային խնդիրների, որ մինչև այսօր այդ հայր հասարակությունը չի լուծվել։ Այսինքն որ մենք հիմա ապրում ենք մեր այս փուլում հասարակության, այս տուրբուլենտությունը հասարակական հարաբերություններում, ես վստահ եմ, որ նաև գալիս է այդ անարթարության զգացումից, ու այն որ հիմա մարդիկ շատ հաճախ իրանց ազգային անվտանգությունը ստորադասում են իրանց սոցիալական խնդրին, պատճառներից մեկը։ Դիտի հարցումներում ես տեսե, օրինակ նույն հեղափոխությունը Հայաստանում որ եղավ, մարդկանց առաջի խնդիրը դա անարթարությունն էր։ Հայաստանում հեղափոխությունը եղավ անարթարության հոգնած վիճակից, որովհետև մարդիկ հոգնել էին այդ անարթարության։ Բայց դու հասկանում ես, էլի նա գիտես ոնց է։ Արա 30% աղքատություն կա երկրում, ու ավելի շատ էր գնալով քչացել էր։ Ու ինչ որ մեկը քաղաքում քշումա $500,000 ավտո։ Նոր աշտարակից ենք գալիս։ Օկեյ, աշխատել է, լավ արա, ունի։ Ախր $500,000, ես թվում եմ ինչ որ հոգեկան խնդիրներ։ Երևանում կարաս, ասենք, տենաս։ Չէ, նայ, ճիշտ ասեմ, էլի կներես միտքս ավարտեմ, նայ, օքեյ է, որ դու հարուստ ես, այդ շատ լավ է, սա ասա ձգտում ենք հարստանանք, արժեք ստեղծենք, որտեվ ես հարստանալը պատկերացնում, որ դու արժեք ես ստեղծում, որ շատ քանակությամբ մարդկանց պետք է, ու դու դրա համար գնահատվում ես ու փող ես աշխատում, այդ շատ լավ է, ինչքան շատ հարուստ մարդ ունենանք, այնքան ընդհանուր հասարակությունը լավ է ապրելու, բայց այն սկզբնական փուլում ինչ-որ մի բան, չգիտեմ, նա այն չի գնացել, սխալ է գնացել, դրա համար դերել է անարդյունության զգացմունքին։ Հիմա ասենք 6 հատ ավտո ունենալու, ասենք հարուստ եղնելու կայֆը որն է, ես դա եմ ուզում հասկանամ, ու ասենք կարա լինի Կիրովականում, կարա լինի աշտարակում մեկը, օրինակ, Երևանում էլի կասես լավ,
մայրաքաղաքն է, ինչ որ ձև, ասենք ինքը լրիվ ըստ Դուբայոտ հարուստ է, բայց ասենք այդ ձև քաղաքներում, որտեղ որ վիճակ, գյուղերում, ասենք որը չգիտեմ, բանում նույն կարա 3 հատ ջիպ ունեն, այնքան մի հատ յաշիկ ունեն, մի հատ ռենջ ունեն, մի հատ եսիմ ինչ ունեն, ու դու ո՞նց ես կարում ապրես մի, ասենք պետքա քո մեջը հաղթահարես էլի այդ պահը, որ դու քեզ թույլ տաս, դու մյուսներից ահավոր տարբերվող ու շատ շքեղ մի հատ բան ունեն, ասենք դե շքեղությունը հենց դրա համար է, որ դու չտաս, որ մնացածից առավել ես, բայց այդ ամեն ինչին չափ կա, ձև կա, ասենք դու քո տունը սարքում ես հենց ձևի, ու դե ճաշակի մասին չեմ խոսում, ճաշակի մասին ընդհանրապես խոսք չկա, որ ասենք այդ անճաշակությունը, որ տենում ես մարզերում, որ շատ ավելի արտացոլված, ու ասենք մի հատ եսիմ ինչ տունա սարքած, ասենք նաց մսկի թոտ, ինչ որ սենց բաներով, եսիմ ինչերով ու կողքը, հա, բայց ասենք մեր տան դեմիս մի հատ տուն կա, անունը չգիտեմ, ավելի ճիշտ ուննա, մի հատ օլիգարխի տունա, սենց նայում եմ, ոնց որ ռուսկի մի հատ մսկի թեղնի ինքը, սենց ասենք սենց գմբետներով, եսիմ ինչերով, այդ մարդը ասենք ռուսկի էտի ի՞նչ է, էլի դա նշանակում, հարուստ եղնելու, ասենք Ենոր մի հատ հարուստի տղա, ասենց եկավ ավտոյով, դեմովս 150,000 դոլարանոց ավտոյով գազ էր տալի, իր այն հետևի գրուշից են ես բրբրբր անելով, եկավ ասենց հնած այդ ավտոն խփեց մի հատ ուրիշ հարուստի ավտոյի, ու դա եղավ տարվա ապան, ու դա եղավ տարվա ապան, հա լուրջ եմ ասում, դա տարվա ես ամենով կարդացի, որ տարվա ապան էր, որովհետև 250,000 դոլարանոց ավտոն իրար էին խփել, 300,000 դոլարի ապան փող պետք է փոխհատուցել երկուսինը, եւ հիմա ասենք այդ մարդը ունի 150,000 դոլար, որ ինքը այդ ավտոն առնի, ու ինքը դրանից է կայֆ բռնում, ինքը այդ բռոսնոցից է կայֆ բռնում, որ քաղաքի կենտրոնում, ասենք մի հատ կենտրոնական փողոցում բռոսնելով գնա ինչ-որ մի հատ ավտոյի խփի, այն մարդը ուրիշ գնա աշխարտես, գնա ճանապարհորդի, գնա յախտեքի վրա, գնա մի գոնե մի ուրիշ տեղ գնա մի բան արա, բայց այդ 150,000-ից գաստալ գնա ջարդելու, հարուստ եղնելու, ասենք էտ է էլի, հիմա բայց հով կներես ընդհատեմ, գիտես այդ խիատենց ինձ ցում է, որովհետև հասարակությունը այդ ամեն ինչը ընդունում է. Երբ որ մարդը քշի կես միլիոն դոլարանոց կամ 1 միլիոն դոլարանոց կամ 200,000 դոլարանոց ավտո, ու ասեն, էսի, չգիտեմ, հիվան դերեխա է, էլի չգիտի ոնց ինքնա արտահայտվի, որոշելա կես միլիոն դոլարով ավտո քշի, այդ կարող է մարդիկ այդ ավտոն չառնեն, որովհետև նա ես քեզ սենց օրինակ բերեմ, Քրիսան ջան, ցեն Մերսեդես ցես քշում էի, շատերը ճամփա չային տալի, լեգենդար ցեն, հա, լեգենդար ցես, երբ որ առա դու առեք, դու առագով ճամփա տալիս էին ինձ ախպեր։ Այդ տեսել եմ զգացել այդ տարբերությունը, էդի շատ ցավոտ բան է, ես ու չպլյոնկած ավտոն, հա, չմքեցված ապակիներով ավտոին այլ տիպի հարգանք չկա, օրինակ ասենք տենց ու բան է, ասենք բարձր, ես էլ եմ նկատել, որ մի քիչ ավտոտ բան է եղնում, ճամփա տալ, սիգնալ տալ, նայել կամ ինչ-որ թարս նայել եւ այլն, էդի շատ ցավոտ։ Ամենակայֆ մոմենտը գիտես որն է, այն որ ուզում են աբգոն անեն, գալիս են աբգոն են անում, սենց կողիս մոտ սենց հայացք են գցում, ռազի տեսար քեզ աբգոն արեցի, աչմո դա իսկ բան է, իսկ ոնց որ մերկանտիլ մշակույթը այդ բան, ասենք մերկանտիլիզմը էլի, անկախությունից հետո շատ ուժեղ է, մամանդ հայրը որ միշտ առևտրական բաներ ունեցել, ավանդույթներ ունեցել, այլ ոնց որ այդ մերկանտիլ մշակույթը շատ է խոր մտել մեր մեջ, դրան գումարվել է նաև ասենք այս կովկասյան բան, ասենք այդ ոնց ասեմ, չեչներից է Կադիրով, ոթ Կադիրով ոթ ինչ որ բաներ չէ, ասենք գազնային է, որ ամեն մարդ ուզում է իր դրված կդնի եւ այլն, ու ոնց որ այդ ամեն ինչի արդյունքում ասենք այդ ամեն ինչը դառել է, ասենք չգիտեմ, օրինակ ոնց է, չէ՞, վաղ 90-ականներին հենա ես հիշում եմ, կամ որ սովետի վաղտով, ասենք այն հարգված մարդիկ, որոնք կարային բաբշե փող չունեն կամ չաշխատեն, բայց ինքը ոբշի հարց լուծող մարդ էր, ինքը հարգված էր, հիմա այդպես մարդ, չգիտեմ, ես չեմ ճանաչում, կարող է ինչ որ գյուղում մնացել է, բայց չկա, որովհետև հիմա արդեն power-ը on միանշանք ասոցացվում է նաև հարստության հետ, դու չես կարա հարց լուծող աղքատ ընես, հիմնականում չի լինում այդպես բան արդեն, այդ երկուսը, բայց ինձ թվում է փոխվում է, ես դրական տենդենսներ եմ տեսնում, որ հիմա արդեն այն մարդիկ, որ չգիտեմ, հարուս չեն, բայց դրա ճանապարհին են, սկսել են արժեք ստեղծել, չէ՞, իրենց խոսքի միջոցով, իրենց գրած նյութերի միջոցով,
սկսում են բան անեն, ավտարից հետ ունենան։ Այդ էլ արդեն մեդիայի ոնց որ բանն է, ինստումա ֆենոմենն է։ Հա, օրինակ Facebook-ը մարդիկ կան, որ հազարավոր հետևորդներ ունեն, ինքը ինչ որ ոլորտի մասնագետ է, իր ոլորտով ինքը երբեք չի կարող հարուստ լինի, բայց ինքը իր ոլորտում շատ լավն է։ Ու իրան մարդիկ հետևում են, լսում են։ Ու այդ ինստումա լավ է։ Բայց մյուս կողմից ինձ թվում է, որ այս թեման կուզեի մի հատ խոսանք, ձեր կարծիքը հետաքրքիր է։ Հայաստանը մենք ունենք ավտարիտետների կրիզիս։ Հա, հայերեն ոնց կարելի ասել։ Հեղինակությունների ճգնաժամ, այսինքն չկան մարդիկ, որ իրանց խոսքը այնքան հեղինակավոր լինի, որ հասարակությունը դրա համար որ ասում են մտավորական, էլիտա ասում են, չէ՞։ Քաղաքական ճգնաժամը ցույց տվեց, հենց որ դա, հենց դա ցույց տվեց, որ որտեղ երբ որ մեր պետությունը կանգնած է լրջագույն վտանգների առաջ, որ ոչ մի սահմանադրություն, ոչ մի օրենք, ոչ մի քաղաքական կամք եւ այլն, այս անորոշ, այս մոլորությունը, որ ստեղծվել էր, ցույց տվեց, որ այդ հեղինակությունների պակաս կա, դա էլ է մեդիայի գործը։ Ես ասեմ, կարողական եւ կարող է դու հեղինակությունես, բայց դու շատ արագ ոչ հեղինակություն ես դառնում 3 օրում եւ նորից հեղինակություն ես դառնում 4 օր հետո, դա էլ է էլի մեդիայում։ Ես ու Անդոն մի քիչ բան սկսեցինք, հա, մի քիչ բանով սկսեցինք բացասական, հա, մի քիչ տենց ինչ որ սկսինք շատ բողոքել քննադատելով, չէ, բայց շատ բան փոխվել է, իրականում շատ բան փոխվում էլ է հիմա, հա, այդ առումով։ Եթե համեմատելու է չի 2000-ականներին, ասենք մի հատ պահ կա, հիմա Հայաստանում, ասենք հիմա Հայաստանում աշխատող, իզ դնող մարդը, որ ոլորտում է լինի, իր վրա աշխատող են, որ չասի ես ամեն ինչ գիտեմ ու ես միայն ձևը եւ այլն, հաստատ կարա հասնի ինչ որ հաջողության, կարա հաջողությունների հասնի իր ոլորտում, դա միանշանակ է։ Ու լիքը բան հիմա առավել եւս, հիմա շատ, ես հիմա շփվում եմ երիտասարդների հետ, ա մեզնից ավելի երիտասարդ, հա, դա ասենք չգիտեմ, առաջի կուրս կամ նոր ավարտած մարդի։ Ես իրանց մոտ տեսնում եմ լիքը ճիշտ բաներ, որոնք որ մեր սերունդի ժամանակ ուզենայի, որ մեկը մեզ ասեր, դու ճիշտը կլինի, որ սենց անես, թե կրթության, թե կարիերայի ընտրության, թե զարգանալու, հա, իր առաջ գնալու կյանքում եւ այլն եւ այլն։ Հաստատ կա, չէ, մեր մոտ հիմա այն անհամատելու է, շատ ավելի լավ է վիճակը այդ առումով, որովհետեւ հենց լիքը նաեւ, հա, ինովացիայի, ասենք, հա, տարբեր ոլորտներում, հա, որ նկատում ես Հայաստանում ինչ որ սկսել է արժեք ստեղծվել, քիչ թե շատ հիմա դա չի հարցը, այլ process-ը է սկսվել, որը որ պետքա տարածել, հա, պետքա տարածել նաև որ մյուսների վրա, մյուս սերունդների վրա այդ ամեն ինչը ազդեցություն ունենա, որ մեծացողները իրանք ճիշտ բան անեն։ Ու ես չգիտեմ, խի ես վերջերս շատ եմ տենց այդ մարզերից խոսում, մարզեր գնում ես, մի քիչ տխուր անդեղ վիճակը այդ առումով, պետքա այնտեղ ահա որ ավելի շատ ուշադրություն դարձրի, որովհետև ես ինքս մարզից եմ, ես ինքս այդ 2000-ականներին իմ կյանքի կարիերայի, ասենք, կարայի կիրովականի, ասենք, այն դպրոցական այն տարիքում, որը որ գիտեք, այն դու ես մենք խառը խառը մառը կռիվներ եւ այլն եւ այլն, ու գնաս սովորելու կամ կարիերա անելու։ Ես իմ տարիքի մարդիկ գիտեմ, լիքը հենց այդ թվերից, մինչեւ հիմա գողական են գնում, մինչեւ հա իրոք իրանք դա համարում են բան, ու այտենց հիմա արդեն պրոստը ընկել են դրա ձեռը, այն որ չեն կարում էլ բան անեն, բայց այդ է եղե։ Հիմա ասենք պետքա այդ նոր եկող սերունդը բացառի դա իրան կյանքից, որ հասկանա, որ աշխատելով ու ստեղծելով է առաջ գնալու միայն ճիշտը։ Շատ բան է փոխվել։ Բայց այդ ամեն ինչը մի քիչ ավելի լայն կոնտեքստ ունի։ Օրինակ ես ցավոք սրտես վերջի շրջանում մի հատ ցենց եզրակացությանը մեկ է, հույս ունեմ այդ սխալա, բայց ինձ թվում է դրա մեջ զգալի ճիշտ բան կա, որ ասենք կոնկրետ մեր դեպքում գեոպոլիտիկայի ազդեցությունը մեր վրա շատ մեծ է, ու ասենք այն հարվածները, որ մենք ասենք ստանում ենք աճից, ծախից բան, մեր հասարակության վրա շատ մեծ ազդեցություն են թողում, ու ասենք ու դրա ազդեցությամբ, ու այսինքն քո կրթական համակարգը կարող է լինի ասենք մի հատ ուղղվածությամբ, բայց եթե ասենք դու մի հատ ծանր պատերազմ ես ունենում սարսափելի զոհերով բան, դու անխուսափելի պետք է նորից գնաս, ու որ ես ճիշտ եմ համարում, ու սա նաև մեր բաստողումներ, որ չի եղել, պետք է ոչ թե նորից գնալ, այլ չի էլ եղել այտենց, պետք է գնալ ավելի ազգային պետության ստեղծման, չնայած իհարկե այտենց գիտականորեն կարաս ասես դա որն է եւ այլն, բայց
իմաստենա որ նա գիտականորեն դա գիտականորեն որ նա դա դրա համար ես այտենց գիտական ձևակերպում չգիտեմ այտենց նույնիսկ կա թե չէ ասենց էմպիրիկ ձևակերպում տվեցի նկատի ունենալով որ ազգային արժեքները պահպանողականությունը գոնե սոցիալական առումով պահպանողականություն հասարակական համերաշխություն նաև այդ security consciousness-ը որ դու անվտանգ միջավայրում ես հոգատարություն սահմանների պետության հանդեպ պետքա դառնա գերակացում։ Դա երբեք չի եղել, անկեղծ ասենք, դեն չի որ նորա որ է, երբեք չի եղել, միշտ եղել է մոտ ձևական ընդհանրը մակարդակի։ Ու ես մի հատ կարևոր բան եմ ուզում ասեմ, որ նոր սերունդը ինչքան է մասնագիտորեն լավը լինի եւ այլ, հիմա ես այտենց սարսափով գիտակցում եմ, որ այս անկախության սերունդը լուրջ իմունիտետի պակաս ունի, ասենք անվտանգության խնդիրների, օրինակ ես տեսնում եմ, որ մարդիկ անվտանգությունը ստորադասում են, թերագնահատում են, մարդիկ հայրենասիրությունը համարում են հետամնացություն, մարդիկ մարդիկ ասենք հող սիրելը, հայրենիք սիրելը էլի ասոցացնում են հետամնացության հետ կամ դրան քաղաքական աստառ են տալիս, այսինքն դու մարդուն ասում ես ես չեմ կարող հաշվեմ հայրենի կորցնելու հետ, ինքը ավտոմատ փորձում է պատկերացնել, թե դու քաղաքական ինչ հայացք ունես, առանց հասկանալու, որ ասենք իրական դու միակ դե իմ կարծիքով իհարկե հիմնարար կարևոր ֆունդամենտալ արժեքային բան ես ասում, որի տակ քաղաքականություն պարտադիր չի որ ունի, իհարկե պարտադիր չի որ ունի։ Դժվար ժամանակներ են եղել, միանշանակ մեր պատմության, մեր այս վերջին մի տարին իրոք շատ-շատ դժվար է, ոչ մի պետություն երևի աշխարհում սենց դժվար այս պատերազմյան ու կովիդյան ու քաղաքական ճգնաժամային այս ամբողջ այս բազարները, որ եղավ, իրականում չի կարող չազդի։ Մի հատ մարդ չգիտեմ ես, որ հանգիստ քնել եմ վերջին մի տարի։ Նորմալ մարդ։ Նորմալ, հա, նորմալ մարդ։ Նորմալ մարդ, ես դիքը մարդ գիտեմ, որ շատ հանգիստ քնել եմ։ Ես իմ կրոնում չեմ ճանաչում, ասենք որ երբ մտնում էի Facebook գիշերը, որ ժամը 4-ին 5-ին, կարաս քո ցանկացած ընկերոջը գրես, որովհետև սաղ ինչ որ պրոբլեմների, սաղ մտածում են ինչ որ բանի մասին, սաղ ինչ որ դժվար ժամանակների մեջով են անցնում։ Ու դա այնքան արտահայտված է բոլորիս վրա, մարդկային այն ամենակենցաղային մակարդակում դաժե, հա, տան մակարդակում, քո առորիայում, քո առորիանը փոխվում, հա, դու եթե առաջ կարում էիր ինչ որ ուրախ իվենտների անընդհատ գնալ եւ այլն, հիմա արդեն ասենց չես կարում այն ամբողջ բանով, հա, որ ասենց օ եւ այլն, գոնե այս վերջերս սկսեց մի քիչ փոխվել, դա իրականում պետք է փոխվի, ինչքան շուտ ենքան, որովհետեւ տենց ապրելը անհնար է, տենց ապրել երկար չես կարա, պետք է դուրս գալ այս ամեն ինչից։ Ուղղակի այստեղ մի քանի բան կարամ ավելացնեմ, որ մի քիչ ես այս վերջերս շատ եմ խորանում, որ մենք մի քիչ դժբախտ ենք, մի քիչ չէ, լավ է դժբախտ ենք։ Լուրջ եմ ասում։ Այն օրը նարկի հետ էի խոսում, ասում եմ, հլա քանի բան կարար լներ այս տարածաշրջանում, որ մեր օգտին լիներ ու չի, ասենք մեզնից կախված չէ, էլի ու բաներ կային, որոնք որ եղել են ու ասենք աշխարհ ամենաուժեղ պետության համար 1 ճշնամին, եթե համար 1 2 ճշնամիներից մեկը, դա Իրանն է, ում հետ մենք ունենք անի նորմալ հարաբերություններ։ Դա ինչքան է ազդել մեր պետության վրա, ինչքան է ազդել մեր մակարդակի վրա։ Ասենք Իրանը կարար է ներ Թուրքիայի պես զարգացած երկիր, Իրանը Թուրքիայի պես զարգացած երկիր չի, ասեմ ավելին, Թուրքիան, որը զարգացած երկիր, հա, Հայաստանի ճշնամին է, ասենք թե էլի, հա, կամ ասենք մեր հյուսային հարևան Վրաստանը, ով որ կարար լիներ մեր արտաքին քաղաքական, հիմա նայում ենք, որ ինչ օրենտացիա ունեն կամ ում հետ ենք ավելի շատ, կարար լիներ ասենք Վրաստանը ռուսաղ մետ երկիր, այդ դեպքում մենք բավական խնդիր չենք ունենալու, չգիտեմ, գնալ գալը զավիլ եւ այլն, այդտեղ բախտներս չի բերել, որ օրինակ Ադրբեջանը ասենք համարվում է արևմտյան երկրների աշխում, կամ մինիմում ասենք մուսուլման, բայց աշխարհի երկիր, որը որ ունի լիքը ռեսուրսներ, հա, ու որպես օրինակ է նույնիսկ ծառայում շատ դեպքերում այլ մուսուլմանական երկրներին, որ տեսեք ոնց է ճիշտ պետությունը, երբ որ ինքը եւ այլն։ Այսինքն էս ամեն ինչը sense, որ ես նայում եմ, ու չեմ հաշվում այն փորձանքները, որ մեր գլխին եկան, հա, այս վերջի պատերազմը եւ այլն։ Պրոստը բախտներից չի բերել, որտեղ շատ բաներ մեզնից կախված է, բայց շատ բաներ էլ մեզնից կախված չի, ու այդ ճնշումը, որ եղել է, այդ գեոպոլիտիկ այդ ճնշումը, որ եղել է մեր հասարակության, մեր ուսերին, ամեն տան մեջ, ամեն մեկիս վրա արտահայտված է, ու ինչ որ ես մեկ-մեկ մեղադրում են, որ այս ազգը, սենց այս ազգը, բայց
բայց մի հատ եկեք հիմա նայենք, էլի մենք ինչերի մեջով ենք անցել, ինչքան դժվարությունների մեջով ենք անցել, կամ այդ 90-ականների անցնելը, 90-ականներին սովետից հետո սաղ երկրներում էր վատ վիճակը, բայց Հայաստանի պես երևի վատ ոչ մի տեղ չի եղել, հա, որովհետև սպիտակի երկրաշարժ, պատերազմ, շրջափակում, այդ ոչ մի երկրում տես վատ չի եղել, այն ստանդարտ վատը, որ միշտ է Վրաստանը կարասեք, ստանդարտ վատը միշտ եղել է, հա, ստաբիլ վատը, բայց հիմա կներես, ես մի ես հովիկի տեսանկյունից չեմ նայել, բայց ես հակառակ տեսանկյունից եմ նայել, որ որ ձևով որ ոչ մեկին չեմ լսել, բայց ելի կուզեմ բարձրացնեմ, որ ես երբեք չեմ լսել ոչ մեկի կոմից, բայց ես կարծում եմ, որ ինչ որ արմով էլ մենք հաջողակ ենք, տեսեք օրինակ Ռոնալդ Սունիգի կարդալուց հետո, քանի որ այդ գիրքը գրքով սկսեցինք, բայց օբյեկտիվորեն էլի տարբեր փաստեր որ նայում ենք, օրինակ 1800-ականների դրությամբ Հայաստանում գրեթե հայ չկա, շատ քիչ էր, ասենք էթնիկ թուրքերն էին մեծամասնություն, ասենք ռուսական կայսրության շնորհիվ այս տարածքում են նորից դառնանք դոմինանտ, ստեղծեց հայկական մարզը, որը Ռուսաստանին ձեռնտու էր, հետո նույն տրամաբանությամբ ստեղծվեց սովետական Հայաստանը, որը ամեն ինչով շատ թույն վերել կապրեց, ու արդյունքում հայերը, որ 200 տարի առաջ այս տարածաշրջանում գրեթե չկային, 88 ասենք 94 թվականին տարածաշրջանի հաղթող ազգն էին, ասենք իրանց մեջ պահպանեցին ռուսական լավագույն ռազմական ավանդույթները, սովետական գիտությունը եւ այլ ու հասան այդ հաղթանակին, այսինքն կարելի է նաեւ այս տեսանկյունից ինտերպրետացիանել, որ ու հետաքրքիր ձևի կարելի է նայել, բայց ես վերջը փուլում, հա, ես համաձայն եմ, որ շատ բան, ասենք օրինակ, չգիտեմ, կովիդի պանդեմիան չլներ, պատերազմը հնարավոր էր մի քիչ էլ երկարաձգել ակնհայտորեն, այսքան շուտ չէր լինի, ու դա սաղ ոնց որ այս պատերազմը ամենավատ բաներով շատ թարս բաներ իրար հետ վածեվի համընկան, ասենք։ Բա այդ քանից հետո էլ որ դու նշեցիր, որ նոր սերունդը չի զգում այդ անվտանգության խնդիրը, ի՞նչ նոր սերունդը, մենք էլ չենք զգում, էլի դաժե կարելի ասել մեծ ցանը շատ անգամ չի զգում։ Այս ամեն ինչից հետո քիչ ենք կարողանում մենք դենց անենք, որ դառնանք այդ ազգային պետությունը, որ դու նշեցիր, ու մենք զգանք ինչ տարածաշրջանում ենք ապրում, ինչքան վատ բաներ դեր կանանեղնեն, ու ոնց պետք է այդ ամեն ինչին պատրաստվենք մենք։ Մենք էլի զբաղվում ենք դեմագոգիայով, էլի։ Ես մեկ-մեկ վախենում եմ, մտածեմ, թե ինչքան վատ բան կարելի լինի, բայց երբ որ սկսում եմ այդ թեմայից խոսել, մի քիչ ցտում եմ մարդկանց տրամադրության վրա ազդում եմ, բայց որ ճիշտ ուզում եմ։ Իմը չի կարա ազդի, որովհետև ես ասել եմ, ասում եմ, մտածում։ Չէ, նայեք, մենք միշտ չենք մտածում, չէ՞ որ կարա այսքան վատ։ Ես մտածել եմ, ասենք, մենք քննարկել ենք աշխատել, որովհետև ես էլ երևի այդ մարդկանցից մեկն եմ, որ անվտանգության խնդիրը կարողա միջև պատերազմ բավարշե լուրջ չի ընդունում։ Որովհետև չի պատկերացնում։ Չէ, բան, սենց ասեմ, կարող ես սխալ մի քիչ ձևակերպեցի, սաղս է պատկերացնում ենք, որ պատերազմ կարա լինի, բայց նույն ժամանակ չենք պատկերացնում, որ պատերազմ լինի, որ այդ տեսական է, չենք զգում դրա իրական վտանգը մեր մաշկի վրա, ու չենք պատրաստվում դրան։ Սահմանամերձ գյուղերում բոլորն են զգում էին, ու այդ ձև ապրել են մարդիկ 20-30 տարի, ես անձամբ ասեմ, բայց Երևանում չենք զգում։ Երևանում չեն զգում։ Վանաձորում չենք զգում, Գյումրիում չենք զգում։ Մեկ-մեկ լնում էր, որ գալիս էի, ասենք սահմանամերձ գյուղերում սաղ տեղերը համարա ֆռացել են տավուշ։ Սևանում մարդիկ զգում էին, որ կարա պատերազմ լինի։ Սևանը սահմանամերձ չի եղել, բայց ինչու՞ ասում։ Կրասնիում մարդիկ ասում էին, դա վտանգի մասին խոսում էին։ Օրինակ Տավուշում միանշանակ մարդիկ ամեն օր են զգացել, իրանց տան ուղակի պատի վրա են դա զգացել, եւ այլն, Արցախում են ամեն անգամ զգացել։ Բայց դա Տավուշն էլ մենակ սահմաններ, ասենք, ես չի ասի, ասենք։ Չէ, ընդհանուր ես հասկանում եմ ինչ եք ասում, ընդհանուր բան, հա, ընդհանուր վտանգի զգացողություն չկար մեր երկրում։ Կարա վտանգ լինի, արտաքին վտանգի զգացողություն մեր հասարակության մեջ չկար, հիմա էլ չկա։ Հիմա էլ որ մարդկանց, ես այդ ազատությունների հետ եմ ծանոթանում, որտեղ որ հարաշնահերթություն էս մարդկանց հարցնում, իրանց մոտ նոր պատերազմից հետո, իմիջայլոց ոչ անմիջապես պատերազմից հետո, որտեղ անմիջապես պատերազմից հետո այդ բանը մի քիչ նվազեց, բայց հիմա է սահմանային
անցու դարձից միջադեպերից հետո էլի անվտանգությունը ինչ որ տնտեսության հետ, տնտեսական սոցիալ տնտեսական հարցերի հետ միասին պրիորիտետնիա դարձը։ Բայց թե ինչ ձևա դրսևորվում է ամեն ինչը, այսինքն որ հարցնում ես, հա ինքը ասում է անվտանգային խնդիրը ինձ համար առաջնային է, բայց այդ լուծման բաների շուրջ արդեն չկա պատկերացում, թե դա ոնց է լինելու։ Ու սա մեծ հարց է ընդհանրապես, մենք ընդհանուր քաղաքական հա նաև մեր էլիտան եւ մեր պետության, մեր ռազմա քաղաքական էլիտան պետք է այս հարցերի պատասխանները մենք հասկանանք, մենք ունենանք, մենք արդյոք պատրաստվում ենք էլ ինչ որ պատերազմի, պատրաստվում ենք արդյոք մենք ունենանք էլի այն նույն խնդիրներով լի, ասենք տարածաշրջանում փորձենք այդ ձև ինչ որ բան անել, թե մենք փորձում ենք այդ նույն Իսկանդերի, ասենք, հա, հրթիռը, որ առել ենք, որ պետքա Բաքու խփենք, հա, եւ այլն, թե այդ ձև զենքերից մենք հետ ենք կանգնում, մենք արդեն օրինակ ունենում ենք սահմանապահ զորքեր, որը որ քիչ թե շատ ինչ որ բարիդրացիական հարաբերություններով հարևանների հետ պետքա փորձի բանան։ Ես սա հարց եմ տալու, ես չգիտեմ սրա պատասխանը ու մարդիկ է չգիտեն սրա պատասխանը։ Մարդկանց շատ հետաքրքիր է այս ամեն ինչը, որովհետև մարդիկ ամեն օր տարբեր բան են լսում։ Մեկը լսում է այն, որ մենք գնում ենք պատերազմի, մեկը այն, որ չի լինելու էլ որևէ պատերազմ ու լինելու է երկարաժամկետ խաղաղություն ու դրա գինն էլ ինչ որ տարբեր մարդիկ շատ տարբեր բաներ են ասում, թանկ վճարելով կամ եւ այլն եւ այլն։ Այսինքն այս հարցերի պատասխանը ես չէ, որ պետք է իմանամ, կամ ասենք ինչ որ հասարակ քաղաքացին չպետք է իմանա, դա պետքա բարձր մակարդակով այդ հարցերի պատասխանները ունենան։ Ընդհանրապես այդ հաղորդակցությունը, հա, վերևից ներքև է, բացառիկ հաղորդակցություններից, հա, ժողովրդավարության մեջ, որտեղ ես կարծում եմ, որ վերևից ներքև է պետք այդ ամեն ինչը հաղորդակցել մարդկանց, որտեղ այդ հարցերի պատասխանը ոչ մեկ իրավիճակին ավելի լավ չի տիրապետում, քան երկրի, ասենք, մի քանի հոգին։ Ան դու ինչ կասես այդ հարցի շուրջ։ Այս ամենահետաքրքիր հարցերից է։ Ես կարող որ Եզովիկ այդ թեման քննարկել ենք 18 թվից սկսած։ Դաժե հիշում եմ 18 թվին քննարկում ենք, թե հաջորդ պատերազմը երբ կլինի, սցենարով կլինի եւ այլն եւ այլն։ Նույնիսկ հիշում եմ, որ ես քանոր ես ռազմական առումով այդքան, չգիտեմ, ես ասենք ինչքան ինքը մեր մյուս կոլեգան, ես հիշում եմ, որ նոր ապրիլյան պատերազմն են գիրեքով քննարկում ու ես ասի նոր ԱԹՍ-ները կիրառվել էին։ Ես ասի դրա դեմ միջոցով որնա ու մեր մյուս կոլեգան ասեց ըստեյության չկա։ Ասի բա հաջորդ պատերազմին ինչ ենք անելու, ու տենց անորոշություն էր էլ, ես այսօրվապես այդ խոսակցությունը հիշում եմ, այսինքն ոնց որ քայլ առ քայլ հիշում եմ ոնց էվոլյուցիան մեր ընկալման, ոնց ասեն զարգացել հասել։ Հիմա հասարակությունը ինչքան ձայն պետք ունենա արտաքին ու անվտանգային մասով։ Ես կարծում եմ, որ շատ sense, այսինքն հասարակությունը պետք է ընդհանուր իմանա, որ եթե Արցախը իր հայրենիքն է, ուրեմն այդ պրիորիտետ է։ Բայց դետալների առումով ես կարծում եմ, որ հասարակությունը ընդհանրապես քիչ պետք է տեղեկացված լինի ու քիչ էլ պետք է հասարակությանը ներկայացնել ընդհանրապես ինչա կատարվում, բայց ստեղ ուրիշ հարց է գալի, թե ոնց է ձևավորվում այն վերնախավը քաղաքական, որը պետք է ունենա այդ գիտելիքները ու փորձը այդ ամեն ինչի վերաբերյալ, որովհետև misperception-ները, այսինքն թյուր ընկալումները, պակաս գիտելիքները միջազգային հարաբերությունների վերաբերյալ, ճշնամուս քայլերի սխալ ընկալելը եւ այլ եւ այլը, ամեն ինչը կարող է բերի մեծ կատաստրոֆաներ։ Իմ ամենասիրած թեմաներից մեկը հայերենական պատերազմն ու Ստալինի սխալները։ Ես մեր պատերազմից ընդամենը մի քանի երկու ամիս առաջ նույնիսկ կարդում եմ Ստալինի սխալները ու մտածում եմ, որ Աստվածչանի կարա նույնը մեր հետ պատահի։ Ուղղակի ապշելու է, թե ինչ կարգի սխալներ է Ստալինը թույլ տվել իր մտածողության մեջ ու մի քանի հատ օրինակ կբերես։ Օրինակ ասենք, որ ինքը հավատում էր կուրորեն, որ Հիտլերը, քանի որ Մայն Կամֆում ասել է, ես երկու ճակատով պատերազմ չեմ անի, հետևաբար քանի Անգլիայի հետ պայմանագիրը չի ստորագրի բանի, զինադադարի կամ հաշտության սովետների վրա չի հարցակվի։ Այդ մեկ, ու ինքը կուրորեն մինչև վերջի օրը հավատում էր դրան, երբ որ Չերչիլը իրան նամակ էր գրում, որ իմ հետախուզություն տվյալներ ունի, որ հսկական քանակով գերմանական զորք շարժվում է դեպի քո սահման, ինքը Չերչիլին էլ չէր հավատում, ասում էր մեզ արհեստական ուզում է կռվացնի։ Ագենտուրան պատերազմից ընդամենը մի օր առաջ իրան հաղորդեց, որ ժամ առաջ մենք պատրաստում ենք հարձակման ձեր դեմ, գերմանական շտաբում կար սովետական շտաբ, որը ասել է, որ սպասում ենք հրամանի, որ ներխուժենք սովետական միություն։
ինքը էլ ամեն ինչը տարընթերցում էր, երկրորդը հարվածային ուղություններ գուշակել էր, շատ հետաքրքիր է, որ դեռ 39-ը թվին գլխավոր շտաբի պետ Շապշնիկովը ասել էր, գլխավորը ելնելու է հյուսային ուղությունը, պրիբալտիկա, որպեսզի խփեն Լենինգրադին ու քաղաքականապես դա նաև բան է, հետո ասել էր, այդտեղ ճանապարհային տրանսպորտային ցանցը զարգացած է, շատ զորքերը տեղով կարան մտցնեն։ Հետո ինքը Շապշնիկովին հանեց, բերեց Ժուկովին, Ժուկովի միջոց ուղությունը սխալ գուշակեց, ասաց հարավն ալնելու, բայց դա էլ նաև սուբյեկտիվ բան է գալի, որ Ժուկովը հարավից էր եկել, այս միջոցով ես անալոգներ մեր մասով են տենում, որ ինչքա սուբյեկտիվ բան կարանի։ Ժուկովը հարավից էր եկել, ինքը եկավ, ասաց գլխավոր հարվածի ուղությունը ալնելու է հարավը, ու Ժուկովը իր հետ բերել էր հարավում ծառայած լիքը ոֆիցերների, այսինքն պատերազմը սկսելու դրությամբ սովետական գլխավոր շտաբը բաղկացած էր բոլոր սպաներից, ովքեր եկել էին հարավային ռազմական օկրուգից։ Բնականաբար այդ մարդիկ պատկերացնում են, որ հարավը գլխավոր ուղությունն է, Ուկրաինա հարստություն է, Ստալինն էլ համակարծիք էր, որ ես Ստալինը միշտ կարծում եմ, որ ռեսուրսներն են ամենակարևորը, հետևաբար պատերազմի լոգիկան պետք է լինի տնտեսական լոգիկա, որը էլի իր սխալն է։ Ու հարվածը եղավ հյուսիսից ու հարվածը ի վերջո եղավ, որ Ստալինը չէր ուզում հավատա, որ կլինի։ Ու այդ խոշոր սխալները Ստալինի բերեցին կատաստրոֆա, այսինքն 41 թվի ամբողջ խայտառակություններ ու միջև Մոսկվա հասնելը Ստալինի շատ խոշոր սխալների հետևանքներն են շատ։ Ուղղակի օբշի լավ կազմակերպելու ու վերջում հաղթելը բերեց նրան, որ ասենք Ստալինի սխալները մոռացվեցին, բայց մենակ 41 թվի Ստալինի սխալները հերիքեր, որ ասենք իրեն մի քանի անգամ դատեի, որ ինքը այդ կարգի կարար չլսեր, ասենք ժամանակ։ Դե նայ 7 եղել է Գերմանիան 20 սովետները, որը էլի անհամատեղելի թվեր, ասենք 7 ու 20։ Հետաքրքիր է, որտեվ բանը Ֆինլանդիայի պատերազմի օրինակներ էր, այդ ձմեռային պատերազմը, որ ֆինները, եթե չեմ սխալում, 100 000 հոգի կորցրեցին, բայց սովետական միությունը 800 000։ Իրոք շատ կլիման շատ կապ ունի։ Ընդ որում շատ քիչ էլ արդյունք գրանցեցին սովետները, մի կերպ ասենք մի տարվա պատերազմով մի քանի կիլոմետր առաջ գնացին, էլի այդ Մաներհայմի գիծը։ Բայց նա օրինակ էտի հետաքրքիր ֆակտորը, որ մեր հետ համեմատենք, ոնց Ֆինլանդիան կարողացավ դիմակայի ինչ ուժերով սովետական բանակին։ Մենք էլ իրականում լիքը դիմակայելու դիմակայել ենք, էտի միֆերից մեկն է, որ գս համար մեկ միֆերից մեկը, որ ասում է հարգելի հերոստատիտողներին կուզենամ ասել, որ մենք են, որ ասում են մեզ, սենց ոչ մեկ մեզ չի կարեցի հաղթի, էդի մարդեն մոռացվել էլ է, որ ինչ որ առաջ պատերազմը, խոսքը հիմիկվա վերջի պատերազմի մասին է, էլի ասենք մենք մեկ-մեկ նայում ենք, որ 44 օրեր սենց ինչ որ բա, որ այդ պատերազմում Ադրբեջանը լիքը ցավոտ կողմեր ունեցել իր հարվածային ուժնա ամենամեծ բրիգադը, հա, իրանց տանկովի եւ այլն կորցրել, իրանք շատ ռեսուրսներ, իրանք արդեն եկել էին մի հատ պահի, հա, որ պետք էր պահել այդ ամեն ինչը, հա, որ ամենադժվար գործերից մեկն է, հա, առաջ գալը հարազ դու հարվածային մանավան, ասենք այս նոր տեխնոլոգիաներով կարում ես, բայց պահելու խնդիրը, երբ որ առաջ գալի, դու արդեն սահմանդ մեծանում ա քո ամբողջ երկայնքով, հա, դու արդեն չես կարողանում այդքան ռեսուրս, հա, եւ մարդկային եւ հա տեխնիկա ունենաս, որ կարենաս պահես, ու ինչ որ միֆեր կա, որ մենք մի անգամից սենց փախանք եկան, մի անգամից այդ ոչ, այն որ լիքը դեպքեր ա եղել, որ իրանք լավ ջարդեր են ունեցել, ու իրանք ու այն որ իրանք բանակն է արդեն եկել էր հոգնած վիճակում, հոգնել էին ֆիզիկապես, հոգեպես, բարոյապես, երկու երկրների բանակներն էլ հոգնել էին, ու այդքան է հեշտ չի եղել, ու այդքան էլ տենց չի եղել, որ մեզ վերջի վարկյանը սենց դրել էին դանակը, որ պետքա մորթեին սենց ձեռներից պահել են բանը, որ չի կարել, այդքան է տենց չի եղել, հիմա էլ ասեմ այդքան էլ տենց չի, որ այն որ ասում են, օյ, էսա մեկ երկու անգամից կվեր, ոչ, այդ ամեն ինչը գին ունի, պատերազմը պատրաստվելը գին ունի, պատերազմելը գին ունի, ու այնպես չի, Ադրբեջանը գերտերություններ, հա, ասենք Ամերիկայի, Ռուսաստանի պես, որ ինչ-որ մի հատ երկրում մտներ սենց բանաներ ու հետ քաշվեր, էլի, բայց ուղությունների մասով, սպասումների, կանխատեսումների, հետախուզության մասով, սա առանձին թեմա է, իհարկե, ես չեմ ուզում այնտեղ շատ ծավալվենք, բայց հենց նույն Ղարաբաղի պատերազմի մեր ուղություններից ամենա սպասվելիքը, ամենասպասված ուղությունը դա կենտրոնական ուղությունն էր եղել, որը երկար ժամանակ քննարկվում էր, ինչ սցենարներով մենք պատրաստում էինք նախորդ պատերազմին, մենք չենք պատրաստում ապագա պատերազմին, բայց ցավոք եղավ, ինչ եղավ, ու հարավային ուղությունը եղավ,
հիմնական ուղություններից մեկը այդ էլ իր բաներից մեկում էր, թե ինչու հենց այդ ուղությունը ես կարամ ասեմ, նաև ասենք հա այնտեղ սահմանապահ զորքերն էին կանգնած, հարթավայրային էին բնական, հետո հա հետո սահմանապահ զորքերն էին, ի տարբերություն բանակի, հա, որտեղ որ սովորաբար իսկ մեր սահմանապահ զորքերը ցավոք սրտի չունեին ծանր տեխնիկա, չունեին ավիացիա, չունեին ուղաթիռներ եւ այլն, դա մեծ խնդիր է։ Իսկ օրինակ Ադրբեջանը իր սահմանապահ զորքերը համարյա բանակի մի քանի տարի ունի, էլի սահմանապահ զորքերը ունեն, նաեւ մեծ տեխնիկա։ Իհարկե գիտենք, մենք դաժե շատ-շատ բաներով հա հասցրվել է դա, որ ունեն, դրա մասին գիրք կա տպվել, դրա մասին հոդվածներ է տպվել, այդ ամեն ինչը ուսումնասիրվել է եւ այլն, բայց էլի գալիս է տանում միտեղ, որտեղ որ որոշումներ կայացնելուց պետք է հաշվի առնել, պետք է այդ դիրքը կարդալ, իմ կարծիքով էլ։ Այդ որ գրքի մասին է։ Օրինակ ասենք ռազմիֆոն հրատարակել էր, հա, օրինակ Ադրբեջան գիրքը, որտեղ ինքը փաստեր էր, թե ինչ օտանավականների ցանցից սկսած, ցանցից մինչև ասենք սահմանապահ զորքերի ունեցած չունեցածներ, ինչքան ուղություններով, ինչքան գումար են ծախսում, ինչ զորավարժություններ են ասկացնում, ինչ մարտավարություն են կիրառում, իրանց ռազմամարտության մասին կար, իրանց համագործակցություն այլ երկրների հետ եւ այլն եւ այլն։ Ուղղակի ցավոք սրտի այդ ամեն ինչը ես կասե ոչ այնքան խորությամբ գնաց, հա, ուսումնասիրվեց նաև, ու դեր պատճառներից մեկն էլ նաև հենց այդ էր, ու նաև այդ որոշումների կայացման բանն է կարևոր, այլի այդ վերևում որ պետք է կայացվի, այդ էլ աշատ։ Նաև օրինակ ցանկացած ոլորտում, օրինակ երկրորդ համաշխարհանի մասին խոսացինք, մեր սխալների մասին խոսացինք, սուբյեկտիվ մարդկային սխալները շատ սուբյեկտիվ բայես կա, էլի անգլերեն բայեսները, որը չգիտեմ, եթե դու հյուսիսից ես, մտածում ես հյուսիսը ավելի կարևոր է, կուբերաց օրինակը հիասքանչ օրինակ է, կարաբերի կատաստրոֆիկ արդյունքների, ու մենակ պետական ոլորտում չէ, բիզնեսի մեջ է, օրինակ հատ գիրք էի կարծում, Power of Habit-ն էր ոնց որ, Տոլի Նաչներ, չեմ հիշում արդեն որտեղից էր, արա որ շատ ես կարծում, սկսում ես մոռանաս, որ գրքից ինչ ես կարծած, բայց բան սկսել եմ արդեն գրեմ, որ դեից ինչ ա եղել, որ հետո սենց ոնց որ network սարքեմ, որ դեից ինչ եմ սովորել, որ հետո կարողանամ դրանից օգտվել, ոնց որ երկրորդ ուղեղ է սարքում, էլի ասում եմ, օրինակ ու այդ սխալը ես ելեմ, որ բիզնեսի մեջ արա, երբ որ դու օրինակ զբաղվում ես շորի վաճառքով, ու շոր պետքա պատվիրես, եթե քո շրջապատը մարդիկ դեղին են հակնում, քեզ թվում է դեղինը այդ այն դոմինանտն է, այն գույնն է, որ կա, առանց մեծ պատկերը տեսնելու, այդ կոչվում է availability bias, ու դու պատվիրում ես դեղին շոր, բերում ես ու ինքը չի վաճառում, խի, որովհետև դեղին շոր հակնում են, մենակ քո շրջապատում դու էդի տենում ես ու քեզ թվում է, որ դա տենց է, բայց շատ-շատ բիզնեսներ, հատկապես արտասահմանային մեծ բիզնեսներ, սարքում են իրանց համար անալիտիկ մեծ համակարգեր, որ սուբյեկտիվ մարդկային լոգիկայի սխալները, իսկ մենք լոգիկայի մեջ շատ-շատ սխալներ ենք անում, էլի, հատկապես մեծ թվերի հետ մենք չենք կարողանում աշխատենք, ու կանխատեսելու հարցում է շատ-շատ վատ ենք, օրինակ եթե 88 թվինում հարցներ սովետական միությունը փլուզվելու է, դաժե չգիտեմ ամերիկացի անալիտիկներին կասեն, ես ինչ ես խոսում, ես կասա դաժե կասեմ Ռոբերտ Գեյթսը, որը Ամերիկայի հետախուզության պետի տեղակալն էր, 87 թվի իր ռիպորտում գրել էր, որ չնայած Գորբաչովը ռեֆորմներ է անում, but they are unlikely to have long term consequences, I think. Այսինքն հա, այդ էլի, որ դաժե ամերիկացի անալիտիկները չեն կարող կանխատեսեն, այն ինչ որ եղավ, այդ դրա մասին բանն է, Թալևնա շատ լավ խոսում, այդ Չորնի Լևից սև կարապ գրքի մեջ, էլի արժի կարդալ, միանշանակ այդ գիրքի մտածելակերպի մեջ շատ բանը փոխ է, երբ որ մարդիկ կանգնում են, ասում են էս առնելու, այն առնելու, ասում եմ ժողովուրդ, մենք չգիտենք ինչ առնելու, էլի բերեք չխոսանք դες բաներից, որ չգիտենք ինչ առնելու, որտեղ կարա այս ուղությամբ զարգանա, կարա այն ուղությամբ զարգանա, հատկապես պետական անվտանգության առումով ինձ թվում է, դու պետքա փորձես կանխատեսես այն ամենավատը, որ կարա լինի, ու պատրաստվես դրան, որտեվ կարա լավ լինի, կարա վատ լինի, կարա շատ վատ լինի, դու պետք ինձ թվում է, եթե դու ուզում ես լինես պատրաստ, պետք պատրաստվես ամենավատին, ոնց որ չգիտեմ Everest գնացող ալպինիստներն են, 10 անգամ Everest բարձրացած ալպինիստը մեկ այլ հետ ավելքիս լարոդա տանը, որտեվ մի բան կարա նիտո գնա, այսինքն դրա մասին ոդկաստում շատ եմ խոսում, երեք մարմինների խնդիրը,
Մենք երեք մարմինների պահելազևը չենք կարող կանխատեսենք։ Իրեք մարմին, որ արդեն էլ մա չենք կարող կանխատեսենք, ոնց կարող կենք։ Ոնց կարող հասարակական կառուցվածքի մեջ, երբ որ կա միլիոնավոր փոփոխականներ, տենց առելի վստահությամբ կանենք, ասենք, եթե էս սենց լինի, սենց հարելու։ Չի լինում տենց, չի լինում, կարող է բախտը բերի համակնի ու ասի, գիտեք ինչ, տեսակ ես ասեցի սենց էր, հա հետո ինչ, հետո։ Այսօր ով այդ ձև բաները ասում է, ես սկսում եմ արդեն լուրջ վերաբերվել այդ ձև մարդկանց։ Ու ես այդտեն սկսեցի մտածեմ այդ գիրքը կարդալուց հետո գտնես ով ջան։ Այդ ձև մարդկանց պրոստը լուրջ չեմ կարում ես այլ վերաբերվել ու իմ ուր հանդիպում է, դա մեր ազգն է, մեր ժողովուրդն է, մեր մասնակցած սաղ վստահ են, սաղ վստահ են իրանց ասասներին ու դա ինձ սպանում է, որովհետև ասենք ինչ որտե էսի եղնելուց հետո սենց է լինելու վերջ, բան եւ այլն եւ այլն, ու այսքան վաղ չի եղել, որ այսքան վաղ մեկի ասածը տենց լինի, գնամ ասեմ դե լավ, լա ասա մի հատ պատմի այդ ոնց է իր գուշակը, որ կանխատեսեմ, որ դա տենց է լինելու։ Չէ, foresight-ը ինքը գիտություն, օրինակ foresight-ը գիտություն, բայց Կարենի հետ Վրդանեսյան այդ թեմայով խոսացել ենք, Իսրայելը ունի ու Ամերիկան է բանը, CIA-ը ոնց էր հայերեն։ Հետախուզական, ազգային հետախուզական բյուրոն, հա, ծառայող, հա։ Իրանք կոնկրետ մարդիկ կան, շատ սովորական մարդիկ, որ տարիների ընթացքում տարբեր փորձերի միջոցով կարողացել են գտնել մարդիկ, որ կարողանում են այդ կետերը շատ ավելի լավ կպցնեն եղած ինֆորմացիայով ու իրանց կանխատեսումները ավելի հավանական է որ կլինի, բայց ասինքն ես ու դու կարող կանխատեսենք 50% հավանականությունը, ասինքն կամ կլինի կամ չէ, 50% հավանականությամբ կանխատեսություն ոչ մի բան է, այդ մարդիկ կարողանում են կանխատեսեն, չգիտեմ, 60%, բայց էլի 60%-ն էլ է շատ ցածր, էլի, ասինքն իրանք ինչ միշտ որ մի ձև մոտենում են նրան, որ կարող լինի, բայց էլի կանխատեսում են, փորձում են հասկանալ ամենավատ սիտուացիաները, ոնց կարող լինի, կամ տարբեր բանը, այդ decision tree գաղափարագործությունը ունի ստրատեգիայի մեջ, որոշումների կայացման ծառը։ Այսինքն sense սկսում են նկարեն, եթե sense գնա ինչ կլինի, եթե sense գնա ինչ կլինի, sense գնա, ու տարբեր այդ ամեն ինչին տալիս են արժեքներ, ու այդ արժեքների միջոցով փորձում են հաշվեն հավանականությունը, որ սիտուացիայի ելնելու հավանականությունը ինչքան մեծ է ու փորձում են դրան պատրաստվել, բայց էլի դա մեկը շատ մեծ սուբյեկտիվ կտոր կա, բայց ամեն դեպքում դա գոնե ինչ որ տեղից սկսում ես, ինչ որ տեղում ավարտում decision tree-ն, դու բերում ես ինչ որ քո վերջում ինչն է, դու գալիս ես քո value-ն ես, հա, քո կատարած քայլի, հա, առաջի քայլի, այսինքն դու վերջից լուծելով ես գալի խնդիրը, դու դմիշ չես լուծելով գնում, դու վերջից հասկանում ես զարգացումները ու գալիս ես քո առաջի քայլը պետքա որոշես, թե որն է, հենց այդ decision tree իմաստը էտա, ու դա ինչ որ ձև էլի ինքը շատ բարդ է, ինքը շատ ինֆորմացիա է, դեռ բանա game theory-ն է գնում, խաղերի տեսությունն է, շատ լուրջ probability հաշվարկներ, մաթեմատիկա է, այդ գիտությունները, որոնք դրանով պետք է սպառվեն գիտնականները, որ հա դրանքում լինի մեր Հայաստանը, ես որ ասեմ, դա պետքա պետական կառավարման որոշումների կայացման գործում լինի, դա պետքա դա այսօր ամերիկական նեյվին, հա, ասենք ամերիկական բանակում է օգտագործում, ես ամերիկան դասախոսներ ունեի, ովքեր որ game theory են, ովքեր որ game theory են դասավանդում, գեներալներին ամերիկական բանակի, հա, ասենք ու նաև decision making-ն են իրանց բացատրում եւ այլն եւ այլն, ու լիքը խնդիր, ու լիքը հարցեր, հենց քո ասած որոշումներ, որոնք որ կայացվում են այդ երկրում, կայացում են հենց այդ ձև հաշվարկների հաշվին, իսկ մեր մոտ ինտուիցիայի ինչ որ կամ ինչ որ այլ բաների հաշվի առնելով, ինչ որ մեկը գալի ասում է, իմ սիրտը զգում է, որ սենց մի բան լինել, սենց բաների հաշվին, հա, օրինակ Harvard-ի ամենապոպուլյարնի դասերից մեկը, որ շատ ուսանողներ են մեր վերցում, հենց decision making-ի դասն է, որտեղ հիմնականում սովորում են խաղերի տեսություն ու բան հավանականության տեսություն, որովհետև նո այդ կարաբերի ավելի ճիշտ որոշումներ կայացվում։ Բայց ես ասեմ, օրինակ, բայց էլի այդ նեն չի, որ մենք ոնց որ զրոյից մի քիչ բարձրանում ենք։ Ինձ թվում է, որ տենալով նաև տարբեր գործիչների մի քիչ նաև իրենց որոշումները կարդալով, թեկուզ ասենք Հիտլերի, ինչ որ Պուտինի եւ այլն, ինձ թվում է, այդ եթե լիդերը նաև փորձված առնում իր վրա վստահ, սոտիկի որոշումների մի զգալի մասը զուտ ինտուիցիայով է։ Ես ցտես մի հատ օրինակ բերեմ կնես,
թե դասական հաշվարկը ու ինտուիցիան ոնց են իրար հետ հարաբերակցվում։ Մի օրինակով 34-ի հռենոսի ապառազմական անցած գոտի Հիտլերի ներխուժման որոշումը, երբ որ Գերմանիան դեռուներ երկու դիվիզիա Ֆրանսիան 80, Հիտլերը ասաց պետք է ներխուժենք ապառազմական անցած գոտի, իր զինվորականները ասենք կկործանվենք պրոստ, էլի կկործանվենք, ասաց ես զգում եմ, որ իմ դեմ կանգնածեն ասենք չմոներ, ասենք որ ներխուժենք, ես զգում եմ ինտուիցիայով, որ իրանք քալ չեն անելու։ Հարցը հետա, ոչ թե որ ռազմաճակատ, որ բախվենք, հա, այդ ձեր ասածը կլինի, բայց չենք բախվելու։ Մցրեց գերմանց ֆրանսիական զորքերը առաջ եկան, դες թնդանոթները ուղացին ու կանգնեցին, որոշումը չկար։ Հիտլերը ճիշտ էր, Հիտլերը ճիշտ էր, իր գեներալներ սխալ, որովհետև գեներալները զինվորական հաշվարկ կան, բայց որ բախվենք ինչ անելու։ Հիտլերը քաղաքական հաշվարկ կարեց լիդերի, որը իր դիմացիները այդքան չկան, որ այդ քայլ անեն, ու ինքը հաղթող դուրս եկա, այսինքն այդ էլ կա, այդ ինտուիցիայի պահը միանշանակ երբեմն ավելի ճիշտ առնում, այդ էլ է, ու բանը այդ էլ է decision making-ի մեջ, դա էլ կա, դա էլ է ստան։ Մի հատ շատ լավ պոդքասթ կար դրա հետ կապված, ճիշտ ես ասում, Հովջան, ջան, Անդրանիկ ջան, քո հետ եմ համաձայն, հոգեբանական առումով փորձում էին բացատրեին, օրինակ, չգիտեմ, Հիտլերի մեկը Անգլիայի առաջվա վարչապետի հանդիպումը, մինչև բանը, Չեմբերլենը, ու Չեմբերլենը ոնց իր որոշումների մեջ սխալ էր կայացրել, որովհետև իրանք երբ որ Հիտլերի հետ հանդիպեցին մի քանի անգամ, իրան Հիտլերը թվաց շատ կիրթ, չգիտեմ, սովորած անձ, ու դե արի մի հատ, ու ասաց Հիտլերը այն քայլերը, որ կանխատեսում են ինքը անի, ինքը չի անի, որովհետև ես Հիտլերի հետ նստել հաց եմ կերել, հաց եմ կիսել, ինքը իմ կարծիքով տենց չի, էլի ինտուիտիվ որոշում կայացրեց, բայց ինչ կատաստրոֆիկ հետևանքներ է դա բերեց, ու ինքը չմնաց, ու այդտեղ մի հատ հետաքրքիր բան կա, ինձ թվում է, եթե չեմ սխալվում, դրա մասին էլ խոսացել ենք, level 1 ու level 2 առաջի աստիճան ու երկրորդ աստիճանի քաոսների մասին, որ առաջի աստիճանի քաոսը օրինակ եղանակի տեսությունն է, եղանակն է, օրինակ Սուրանյանը եթե ասում է վաղը անձրևա գալու, մենք ինչքան է ասենք վաղը արևալնելու, մեր արևասելը դրա վրա ազդեցություն չի ունենալու, բայց օրինակ քաղաքական գործիչները դա շատ են օգտագործում, բենք ռաները ոնց անում, որ բանկերը փող բան են անում, մարդիկ սկսում են պանիկայի մեջ բանկերից փող անել ու բանկերը տրակում են, այդ level 2-ի քաոսի օրինակը, երբ որ մեկը սկսում է ասի, գիտես ինչ, այսա բանկը տրակելու է, մարդիկ սկսում են պանիկայի մեջ փողը հանեն, բանկը տրակում է, բայց եթե ասինքն երկրորդ աստիճանի քաոսն է նա, որ երբ որ դու ասում ես վատ ալնելու վիճակը տնտեսության, մարդիկ քեզ լսում են, սկսում են քիչ ծախսան, երբ որ քիչ են ծախսան, տնտեսությունը սկսում է վատ լինի, ասինքն քո խոսքը ազդում է outcome-ի վրա, այն բանը ֆիզիկայի մեջ է իրականում, այնպես բաներ կա, բայց այդ ուրիշ թեմա է, էլի, ու այդտեղ հենց այդ քո ասած լիդեր ինտուիցիան կարա փոխի ցանկացած կանխատեսում, որովհետև ինքը քայլը ուրիշ ձև անում։ Կուբայի կրիզիսը, որ ասենք Քենեդին բոլորը եկե ասում էին վերջ, արդեն սկսվում է, մարդը վերջի վայրկյանին ինտուիտիվ է, էլի որոշում է կայացվել, որ ու այդ շատ է տարբեր քեյս այս միջայլոց, որ շատ ուսումնասիրվում է, երբ որ սովետական բանակը իր մարտադրիկներ ներբեր արդեն, հա, ատոմային ու բաներ, արդեն վտանգ կար ռեալ, որ կարող է սկսվի երրորդ համաշխարհային պատերազմը, ու Քենեդիի կողքի բոլոր մարդիկ, այդում նաև իր եղբայրը, բոլորը, հա, մոտեցան իրան, ասացին, որ սա կրիտիկական վիճակ է, ու այնտեղ մի հատ մի վարքյան էր մնացե, որ սկսվեր երրորդ համաշխարհայինը, Քենեդին այդ բանը ինքը այդ քայլը չարեց, ինքը չգնաց այդ քայլը, ու այնտեղ չեմ հիշում, կարծեմ Fulbright-ներ, կարծեմ այդ ժամանակ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ սենատի, ինքը մենակ իրան լսեց, կարտոլի հակառակը ինքն էր ասում, ամեն դեպքում սա ինտուիտիվ մի հատ էլի որոշում կայացնելու բանի մասին է գնում խոսքը, որ
լիդերը, երկրի ղեկավարը կայացրեց ու այս դեպքում լիքը մարդկային կյանքեր փրկվեց, հա, որովհետև իրան գալիս էր ինֆորմացիա ամեն վարկյան ու ամբողջ հետախուզությունը գալի ասում էր, որ վերջ, սկսվել է ամեն ինչ, վերջ, ամեն ինչ եւ այլն, հա, ու ինքը այդ որոշումը կայացրեց ու այդ հեռախոսազանգը եղավ ու այդ ամեն ինչը հանդարտվեց, այդ կրիզիսը լուծվեց։ Դա շատ լավ case study է իմիջիալոց բանի համար, հենց այդ ինտուիտիվ, հենց այդ մարդկային հարաբերությունը, իրանք շատ կարևոր են, միանշանակ, բայց մենք այստեղ խոսում ենք ինստիտուցիոնալ, ավելի գլոբալ, ավելի մեծ խնդրի մասին, որտեղ որ դու չես կարա եղնես մի ոլորտի պատասխանատու ու ինտուիտիվ ինչ-որ վարակոխումներ անես, չես կարա։ Չես կարա, պտի իրականում լիքը բաներ կա, որ դատայի հիման վրա դու պտի կարողանաս ճիշտ որոշում կայացնես, համաձայնեմ քո հետ, մենակ չգիտեմ, երբ որ առաջվա գործի տեղը առաջի փոփոխություններից մեկը որպես ղեկավար ես ինչ արեցի, որ մենք ներդրեցինք համակարգ, որի միջոցով մենք ավելի լավ կհասկանանք մեր հաճախորդների պահելաձևը, վաճառքով մնացած ամեն ինչը, դրա վրա կկարողանանք անենք ավելի որակով պատվեր ու ավելի ճիշտ որոշումներ կկայացնենք։ Ճիշտ է, լիքը բան դու ինտուիտիվ ես որոշում կասնում, որովհետև դրա վրա ընդհանրապես դատա չկա ու դու պետք է կարողանաս այդ uncertainty անորոշության մեջ որոշում կասնես, այսինքն մենեջերի դերը դեղա, եթե անորոշությունը չլներ, ինչիների սեր մեջ պետք լիդերներ, մենեջերներ, բիզնեսներ ու մնացած ամեն ինչը։ Այնա դատան կդնենք, կանենք, երկուսն է կա, համ պետք է դատա, որի որ ասինքն եթե ինչ-որ empirical imperative, հա? Չէ, empirical, եթե empirical-ն է, ուրեմն ավելի բան կենցաղային ոնց որ։ Ոբշն, հա, կարելի է տենց հասել։ Այսինքն, եթե դու ունես անցյալի ինչ-որ դատա, որ ապագայում նմանատիպ է շարունակելու, ավելի կանխատեսելի է, բնականաբար ճիշտ որոշում կարելի է կայացնել եղած ինֆորմացիայի վրա, բայց եթե որոշում կայացնում ես անորոշության մեջ, այդտեղ քեզ ոչ մի դատան չի կօգնի, որտեղ կարա քեզ քո պրոֆեսիոնալ ինտուիցիան օգնի, ոնց որ մյատելի մի երկի մեջ պատմում էր, որ աբաններ էտի հիշեցի, որ գիրքներ կանեմանի thinking fast and slow, դրա մեջ ինքը այդ հենց ինտուիցիայի մասին էր, պրոֆեսիոնալ ինտուիցիայի մասին խոսում էր, որ ինքը իրականում աշխատող բան է, որ օրինակ էր բերում, ասում է բաժարնիկ ոնց է հայերեն, հրշեջը մտնում է վարվող տուն ու իր անձնակազմին ասում է շուտ փախեք ստեղից, ոչ մեկ չի հասկան խի ինք հետ որոշումը կայացրեց, ինքն է չհասկացավ խի ինք հետ որոշումը կայացրեց, բայց իրանց դուրս գալ ու հատակը փլվելը մեկ ալնը, հա, թույն, դա շատ լավ օրինակ է, ինքը ասինքն իր աշխատանքային փորձի ընթացքը ինչ որ ինտուիտիվ որոշումա կայացնում, որովհետև նման բան ինչ որ միտեղ ինչ որ ժամանակ ինքը տեսել է, չգիտեմ, այդ կրակի տակությունը կամ կրակի վառվելու ձևը, ինքը դրանից ենթագիտակցորեն ճիշտ որոշումա կայացրել ու իր անձնակազմին փրկել է։ Դա մեր անբաժանելի մի մասն է, դա չէ՞։ Ես տենց մի հատ օրինակ ինձնից հիշեցի, որ հետո էլի տենց reflect-ի անում, ուզում էի հասկանամ ռացիոնալ ձևի ոնց է սա հասկացա ու տենց է չհասկացա, ու եթե կողքից մարդ ասա 15 թե որ թիվն է, գնացել էի նայեմ Սամբոյի Հայաստանի առաջնություն, դա արդեն ես չէի կպնում, բայց չէ, 16 կամ 17 էր, իմ զույգն էր կպնում, Կոլյան, ու ես չգիտեի, որ քաշ պտի կպնի, ու չգիտեի նաև ում հետա կպնելու, արդեն ֆինալներն էր կամ պոլու ֆինալներն էր, ես վերևից նայում եմ, իրանք սաղ ասենք արդեն չուխ է քաղաքած, ռազմինկային անում, որ պետքա դուս գան, ու ինքս էս քայլելով, ասես դաժ արդեն վազելով եմ, որ թեթև օր մապեն անում, ասես գնաց մեկ սպիտակեց տղեկից մեկին, ասես ձեռով բարևեց ու բան արեց, ես ժողեցի, որ այդ տղու հետ է կպնելու, ասենք հիմա դու որ ինձ ասես, դու բացատրի, դու ինչից ու իրոք իրար հետ դուս եկան, էլի իրար հետ, դու որ ինձ ասես, ես ինչ ու նախապես դե արդեն իրանք իմանում են, որտեղ եթե կրելով գալիս ես, դե արդեն պարզ է, թե պոլու ֆինալում հետ ես, էլի այսինքն իրար դու որ ինձ ասես կողքից, որ կողքս լնեի, ասեի ինչից հասկացար, որ իման Կոլյան կպնելու է այս տղու հետ, ասենք ես քեզ չեմ կարող բացատրեմ, բայց ասենք ես տեսա, հասկացա, բայց այդ ջեստը չկա, որ ես քեզ ասեմ, այ դու մեկի հետ եթե ինքը կոոպերատիվնիկ նա ձեռով սենց ես բարևում կամ սենց ես բարևում, դա շուտ բան չկա, ես պարզ ասենք ես զգացի, ու ես մինչև հիմա ուզում եմ հասկանամ թե ես ինչից զգացի, բայց ես չեմ կարող բացատրեմ, այդ փաստը դրա ուղի շատ հանդիպող երևույթ է, դա մեր երկրորդ ուղեղն է, չէ՞, ոնց որ այդ գրքում էր ասում, այսինքն մեր ուղեղի երկու ձևով աշխատելու տարբերակներից մեկն է, ու դա իմ մոտ էլ է շատ
շատ առօրյան դրսևորվող երևույթներից մեկն է, հա, ասենք նույն այդ ինչ որ մեկը ընկնելուց պահը, ինչ որ ենթագիտակցական բաներ կա մեր առօրյան, որոնք որ մենք անում ենք, ու դա դոմինանտ է իմիջիալոց, ավելի շատ մեկը ավելի շատ է սուբտակտորս, մեկը ավելի շատ է մեզ վանանում հանդիպում, քան սիստեմը, որովհետև արագ է, արագ է էվոլյուցիայի արդյունքում, հա, ու ուզենք չուզենք այդ ձևը ինքը, հա, ես բանը երեք չի առաջորդը հայտնի ռեժիսոր կար ամայիսը իր հետ նստած խոսում ենք, պատմում է Interstellar կինոյի մասին, էլի խոսացինք երկուսը, գժվում ենք այդ կինոյի համար, ասում եմ հով դու էլ էր մեր հետ կինոթատրոնը, որ գնացել էինք։ Ես քու այդ կինոն ես թվում է նայել եմ առաջի անգամ, դաժե ես այդ կինոն մի քանի օգր եմ, բայց կինոյից մենք շատ ենք խոսում, այդ նույնիս եղնում է, ես ու Նարեկը սաունդթրեքը սենց կարող է դնենք, ինչ որ սենց լսենք, մեդիտացիան է սաունդթրեքը, ու բանը, հա, այդ Տիկոն էր կողքս նստած կինոթատրոնում եւ մի ժամ էր կինոյից անցը, այդ ասում եմ այդ մոտը սենց ինձ եկավ, չգիտեմ որտեղից, ասա այդ գրավիտացիան, այդ ուժը, որ ինֆորմացիան ուղարկելա, աղջկա հերնա, ասեն գիժես ինչ ես խոսում, ոնց կարա այդպես բան լինի, ու այդ նույն բանը մայիսին էի պատմում, ու ասում եմ չգիտեմ որտեղից է այդ դիկտեյան եկա, մայիս ասում է ես գիտեմ, ասում եմ որտեղից, ասում է հոր ժամացույցից, ասում եմ որտեղ այդ ժամացույցը որ շարժում էր հոր ժամացույցն էր, ու քանի որ հոր ժամացույցներ քումոտ ինտուիտիվ այդ ինֆորմացիան մշակվել է, ու դու առանց հասկանալու այդ ինֆորմացիայի հիման վրա որոշում ես կացրել, ու ճիշտ է ասում, որտեվ ուրիշ բան չէր կարա բանանալ, որտեվ այդ ժամացույցը ինքը տենց գլխավոր դերում էր երեքին, ու տենց է ասում, ինքը լիքը բաներ մենք չգիտենք ոնց ենք այդ որոշումները կայացնում, որտեղից ուր եկանք, հասանք, հա, եկանք հասանք մարդու օրգանիզմ, դուք եք ստե սպորտմեն եք, չէ՞, ամենայն դեպքում զբաղվում եք սիրողական կամ կիսապրոֆեսիոնալ դաշնակցություն, ասել, հա, այս վերջի տարիներին ավելի շատ հետևողի իհարկե, քան հեսա օլիմպիադան կլինի, կհետևենք, հա, մենք շատ ենք բարվի ֆինալները պիտի նայենք, հա, դու բաց սլամբոյով ես, հա, ես եմ շամարտում, շամարտ, ով բավական շատ սպորտերով, բայց եմ շամարտը ամենաշատ ու ամենասիրածը, ես մի երեք ամիս սամբո պարապել եմ, հա, գիրովական Ազարյանի դալի պան, այո, Ազարյան, ես ինչ ասես պարապել եմ, բասկետբոլ, սամբո, ֆուտբոլ, կարատե, ես պարապել եմ, հա, ես աղել ինչ որ մի 5 ամիս ամեն քմի սպորտ արել եմ, ինձ հերս տարավ սկզբից, չգիտեմ, լողի, լողի եմ գնացի, կարատեի, չգիտեմ, ռուկա պաշնիվոյի, ասենք այնտեղ սեղանի թենիսել եմ պարապ, ասեն ամեն ձևի վերջում ասես տղա ջան, դու պիտի սովորես, ուտեղ սպորտը չի ստացվում, ու գնացի իրականում թևս ջարդեցի սամբոյի ժամանակ, այդտեղ մի քիչ բան եղա, բայց հետո բարբով վերականգնել եմ, ու մինչև հիմա հետևում եմ, սիրում եմ այդ սպորտը, ու բավական սպորտը շատ, բայց հլտես Բարբեն Ամերիկա սկսեցի պարապել թե այստեղ։ Ընդեղել եմ պարապել, այստեղ գիրովականում եմ պարապել, Ամերիկա, բայց Ամերիկայում այլ ձևի լրիվ ուրիշ կյանքից մի մասն է դարը, ու ես այդ տարիները շատ լավ եմ հիշում, ու ինչքան կարևոր է սպորտը առհասարակ մարդու կյանքում, ես հիմա շատ ավելի քիչ ժամանակ ունեմ զբաղվելու, բայց միշտ երանի եմ տալի, որ լիներ ու զբաղվեմ։ Հավեսքի չի զբաղվում, դա ինձ թվում է սաղիս համար այդ բանը, այդպես երկար ժամանակ արդեն ծխելն եմ թարգել, դա քայլ մեկն է, պատրվակ է, իրական ժամանակ չունեմ, ես կարող ասեմ, ես համաձայն եմ, պատրվակ է, ճիշտ եք ասում, ու պետք է այդ ամեն ինչը վերականգնել, ասեմ ավելին, հիմա ինչ որ ծխելը թարգելով մենք եկել ենք զրոական մակարդակին, ես չի մեծ բան են կարա, այլ մեծ բանը լինում այն ժամանակ, երբ որ դու իրոք առավոտը զարթում ես, քեզ ստիպելով գնում ես, սկսում ես մարզվել, ես մի քիչ չեմ սիրում այդ ջիմ վիճակները, որովհետև ինձ մի քիչ բան անում, ինքը ավելի շատ կոնդասնում է, մի քիչ ավելի ակտիվ սպորտերի սիրա, դե դ լուրջ չէ, մի քիչ դեկորատիվ է, դե ցնում եմ մի բան, հա, որտեղ կներեք, որովհետև դա ամեն դեպքում եսը չեմ կարում, եսը չեմ, մեր տիպի մարկա, այսինքն սենց է, դե ես սենց եմ ժոգում, որ ասենք and over փոքրից մենա պայքարային սպորտ է պարապը, իր համար հետո ամեն ինչ ըլնում է տենց մի քիչ ձևի մեջ, ասենք, էլի այդ սիրուն զալերը, չէ, այդ ասենք ինչ որ սիրուն սենց բեգավայա դարոշկա, բայց ասենք որտեվ մենք
պարապելենք մութ, ցուր, ռազիվալկի հոտը բան չէ, պետք է սա քրտնքի ու իշխական հոտը, հա, ասենք ժանգոտած շտուգանտներ, բաներ, այդ սա դրանք են, այդ գճղված բաներով եւ այլն։ Պետ Համալսարանի բաբուրնոցը։ Պետ Համալսարանում ես ժամանակին մենք ընկերներով խմբակ էինք ծացել Մշամարտի, լուրջ, այդ կողի կողքը Մշամարտի դահլիճնա, դե այնտեղ է բաններ, տրենաժորներ ու մոտ մի տարուց ավել այդ խմբակը գործեց, սաղ սիրողական, սաղ սիրողներ էին այդ սպորտի ու այնտեղ ինչ որ գալիս էր մի օր ցյուդոյի մարզիչ, մի օր գալիս էր Մշամարտի մարզիչ, տարբեր բաներ էինք ուսումնասիրում ու այդ տղերքից շատը հիմա իրանք զբաղվում են ջիու-ջիցուով, Հայաստանի առաջնությունը 37 տարեկան տղա ինքը սկսել է 33 տարեկանում հետ ավերադարձը կամ նորա սկսել 37 տարեկանում ինքը Հայաստանի ջիու-ջիցուի առաջնությունը կպնում, ասենք ինչ ասես, այդ մարդուն մալադեց, որովհետև սիրել է ու սիրարվել է այդ սպորտին։ Ես իրական էտի լայվ, էտի չափի։ Այդ կարևոր է, որ բանը հասկանաս, որ երբեք ուշ չի սկսել, էլի։ Իհարկե ուշ չի երբեք։ Առավելևս սպորտը։ Իմ պապան ինչ, ասենք 67 տարեկան է, ինքը մինչև հիմա մարզվում է ամեն առավոտ, ինքը սաղ կյանքով զբաղվել է սպորտով, ու ես ինձ նախանձում եմ իրան, որ ինքը մինչև հիմա, ասենք, մի օր չի բացվում։ Հերեսնից ինձ ավելի լավ ֆիզիկական վիճակում։ Ես մեր ձեզ հայտարարություն էլի մեր համար է։ Հələ մի հատ գաղափար ասեմ, քանի որ ես վերջի կյանքիս ես վերջի 2-3 տարվա փուլը բանը կապված է երկար դիստանցիայի վազքերի հետ, հիմին ավելի լավ եմ ուսումնասիրում։ Հիմի մարաթոնյան վազքի բանը, այտենց Իկոնան, Էլյուդ Կիպչոգենա, ով որ միակ մարդն է, որ 2 ժամից պակասում է մարաթոնյան վազքը։ Ես վերջերս, չէ՞։ Հա, 19 թվին է։ Նաքի Բոթասնով։ Ես նաքի գովազդի մասն եմ հիշում։ Այդ էլ ուրիշ աշխատում եմ այդ ամեն ինչին, ոչ սպորտային։ Այդ կատենս բան, դե մասնագիտական ծառայություն է, ի՞նչ անեմ։ Բանը, հիմա Էլյուդը sense միտք ունի, որը որ ստանդարտ միտք կա, բայց ինքն է խոր մտածող տղա է ու ինքն շատ է դուր գալիս ինք բաբշը, էլի որ խոսում է, բան Օքսֆորդը լեր եկել։ Ասում է only disciplined people are free in life. If you are undisciplined, you are a slave to your mood and your passions. Հիմա որ խորանում ես, ասենք, որ իրականում ասենք, ասում է մենակ, հա, մենակ դիսցիպլինա ունեցող մարդիկ են իրականում ազատ, որովհետև եթե դու դիսցիպլինա չունես, դու քո տրամադրության գերին ես։ Այդ շատ խորը բան է։ Ու ես այդ որ լսեցի, երկար շատ երկար եմ մտածել, ուրիշ ընկերների հետ եմ խորհրդակցել ու ասեմ միանշանակ միտք, չի՞, որտեղ ամեն դեպքում ազատությունն ենա, որ ինչ ուզես անես։ Չէ, բայց նա իրական ֆիզիոլոգական առումով իր ասածը կարաս բացատրես։ Ասեմ ինչի, թույն բան ասա, չի լսել։ Դուրս եմ ասում, շաքաղվեցին ես, լավ բան ասա։ Ես բանը դե ֆաստինգ եմ անում, սոված մնալ վերջի մի քանի ամիսը լավ չեմ պահում ու ասում, երբ որ ֆաստինգ եի անում, դե ֆաստինգ անելու ժամանակ, երբ որ երկար ժամանակ սոված ես մնում, քո սաղ բաները, հորմոնները, ինսուլինը, ամեն ինչը գալիս է շատ լավ մակարդակի վրա։ Հա։ Երբ որ հորմոնները, ինսուլինները, հակստացի նշեմ, որ ֆաստինգը ոչ բոլորի համար է, ես որ եթե ուզում եք սկսեք, մենք բժշկի հետ խորհրդակցեք նոր, էլի։ Ես անալիզներ գնացի, ազդեցի ամեն ինչ արեցի, ֆիզիկապես առողջ չէի, որոշեցի փորձեմ, բայց շատ մարդկանց համար ինքը կարող վտանգավոր լինի սոված մնալը։ Երբ որ այդ ինսուլինը ու մնացած այդ ամեն ինչը բալանսավորվում է, որտեվ քաղցր չես ուտում, անընդհատ ուտելիք չես լցնում օրգանիզմդ, օրգանիզմդ անընդհատ դրա վրա չի աշխատում, քո տրամադրությունը դառնում է ավելի ստաբիլ։ Երբ որ դու դառնում ես տրամադրության առումով ավելի ստաբիլ, այդ դիսցիպլինայի արդյունքը հենց դու գերի չես տրամադրությանը, օրինակ մեդիտացիան, երբ որ դու երկար ժամանակ մեդիտացիա ես անում, դու էլ կարողանում ես քո օրգանիզմը ավելի լավ կառավարես, երկար մեդիտացիան էլ այդից շատ ուժեղ դիսցիպլինա է, կամ սպորտով զբաղվելը, դու կարողանում ես ավելի լավ կառավարես քո օրգանիզմը, քո տրամադրությունը ֆիզիկապես այդ ֆիզիոլոգական առումով դա ճիշտ է, ու դու չես դարձում իր ասած խոսքերով քո տրամադրության գերի։ Ոնց է հիմա, օրինակ ես չեմ սխել, ես դեռ չեմ թարգել, բայց ուզում եմ թարգել, հովանգի դիմի 5 անգամ թարգել եմ, մի 5 անգամ սկսել, ես դրա գերին եմ։ Հա, տրամադրության, դու տրամադրության գերին ես, դու երբ որ սատիսֆայդ չես, դու երբ որ գոհ չես, դիսցիպլինայի հարցը, դիսցիպլինան ի՞նչ է, դիսցիպլինան քեզ դնում է
բանի մեջ, հա, քեզ ռանկի մեջ ու բերում ա քեզ հասցնում ա քո ուզած արդյունքի, չէ՞, ու այդ արդյունքը քեզ տալիս ա ազատություն որոշումների կայացման, երբ որ դու հասնում ես մի հատ satisfaction level-ի, հա, մի հատ ինչ որ արդյունքի, մի հատ ինքնաբավարարվածության զգացողություն ես ունենում, ոնց ա, այն որ խոսքի ես հիշում եմ, ասենք նույն սպորտի ա մասը, երբ որ ես գիտեի դիսցիպլինա պետք, ինձ պետք ա 1 կիլո քաշ գցել սպորտի ժամանակ, գնում եմ 1 կիլո քաշ գցելու համար 3 ժամ պարապում է, դա դիսցիպլինան է, դա վազելն է, դա քրտնելն է, գալիս է կշերտին կանգնում է, ասենց մի հատ խնձոր էի վերցնում, ասում է, ջան, ինչ լավ է, էսի կարամ ես ուտեմ արդեն, ու դա հեփինես, դա արդեն դա գալիս է իմ որոշումների կայացման, կարա դրա տեղը շոկոլադ լիներ, կարա դա էսի ինչը լիներ, այսինքն դու ազատ ես որոշելու արդեն, ու դա սուպեր միտք ասեցի, իրականում ես բանը, հա, հա, ու դիսցիպլինար դու կարողանում ես քո որոշումները ավելի ճիշտ կառավարես, եթե քո որոշումները դու կարողանում ես կառավարես, ուրեմն դու ավելի ազատ ես, ուրեմն դու շոկոլադի գերին չես, հա, հա, չես ու չէ քաղցր ա պետք, այն ոնց է որ մեջդ մտնում ա քաղցր պետք ուտեմ կամ մի հատ պտի ծխեմ, դու դառնում ես իրականում դրա գերին, ու որ հիմա ասենք սկսենք մտածենք ինչքան բաներ ա մենք այդ բաները գերին ենք, հա, չգիտեմ, հասարակական կարծիքի, հա, քաղցրի, ծխելու, խմելու, չգիտեմ, նարկոտիկ օգտագործելու, չգիտեմ, ուրիշից լավ բառ լսելու, այդ approval-ն էլ ասա, approval-ը ճիշտ է, ուրիշ, հա, ուրիշից քո քայլի հաստատում ստանալը, այդ շատ ուժեղ բան է, ինձ թվում է Facebook-ն այդ ֆենոմենը ավելի է բուստանում, որտեղ ասենք լայքեցին, չլայքեցին, քանի օքի լայքեց, մտնում ստուգում են, մարդիկ ասում են տեսար ով է ինձ լայքի բան, ասենք այդ approval-ի բանն է, էլի որ ասենք մարդիկ է, չէ, ասում են գիտես ես 4000 follower ունեմ բան, այսինքն ստուգում ես որ բան է, էլի շատերի մոտ իրոք այդ approval-ի բանն է, հա, հա, ու ես օրինակ փորձեցի դրանից ազատվել, երբ որ podcast-ը նոր է սկսել անեմ, ու հիմա մենք չի որ աուդիտորիան շատ մեծ է, բայց այդ ինչ չի խանգարում այդ գործը շարունակեմ, որովհետև ես գիտեմ որ ես այս ամենից հաճույք եմ ստանում, չգիտեմ, կարող է ինչ որ մարդկանց օգուտ տալի ու հաստատ օգուտ տալիս է, որովհետև տենց որ չկա որ ինչ որ մեկը շնորհակալություն չգիրի ու այդ տենց ուժ ա տալի որ ես այդ ամենը շարունակեմ, կապ չունի քանի հոգիանայում, եթե 3 հոգու օգուտ տվեց, իրան գրեցին, ասացին օրինակ ես գիրքը տեսանք ձեր հաղորդման մեջ, պոդկասթի մեջ այդ գիրքը կարդացինք, ինձ օգուտ տվեց, մի հատ այս գիրքը դուք ինձ էլ են գրում, օրինակ ասում են այդ գիրքը որ կարդացել եք, պատխասեցիք այդ կարդացել եմ, դրանից հետո ես եմ կարդացել, մի հատ դու էլ խորտա, ասինքա աուդիտորիան սկսում է, հա, ինձ խորտա տալի, ես իրա խորտը ընդունում եմ ու հասկանում եմ որ այս ամենը ոնց որ ժիվոյ մարմինա, օրգանիզմա դառնա, որ տարբեր մարդիկ սկսում են իրար հետ ինտերակտ կանեն, օրինակ իմ հյուրերից շատերը արդեն իրար հետ ծանոթացել են, իմ մոջոցով ընկերացել են, լիքը մարդու հետ եմ ծանոթացել հաղորդման ոդկասթի նայողներից, որ խոսացել ենք, քննարկել ենք, դաժե հանդիպել ենք, նոր ընկերներ է զուտ, որովհետև ու այդ դրա տվածը, այդ տվածը շատ-շատ ավելի մեծ է, քան ինձ որ նայի 1 միլիոն հոգի, ու այդ բերմա դիսցիպլինայի, օրինակ որ սկսեցի ստաբիլ պոդկաստ ամեն շաբաթ անեմ, հասկացա որ ես ինձ ստիպում եմ, չգիտեմ, ամեն շաբաթ այդ ամեն ինչ անեմ, դա բերում է շատ ավելի լավ արդյունքի, քան երբ որ այսօր անեմ կամ չանեմ, ամիսը մեկ անեմ, այսինքն ստաբի այդ դիսցիպլինա, որ ինչ որ մի բան որ դու անում ես, փորձես լավ անես ու անընդհատ ստաբիլ անես, անընդհատ, դա վերելու է լավ արդյունքի, consistency, հա, consistency, սպորտի մեջ էլի շատ կա, բիզնեսի մեջ էլ դու պետք է consistency-ն ոնց է աղել, հետևողականություն, հետևողականություն, հա, բայց մի քիչ այդքան լավ թարգմանություն չի, ավելի բան թարգմանություն ունի, հետևողական ինչ որ մի բան անընդհատ անելն է, էլի դա, հա, այլ բառ կա, ես կայում կամ, բայց անընդհատ անելը ոնց միշտ է, ոչ թե ոչ միշտ է, ամեն անգամ փորձես մի բան ավելացնես, էլի, ու հա, նաև բանը էս էլ լավ իդեա ինձ թվում է, դիսցիպլինա դու ունես, երբ որ ունես գոլ, նպատակ, առանց դա չի լինի, իսկ նպատակը բերում է դիսցիպլինայի, բանեն աստվածաշնչի մեջ էլ ասում էլի, այն դրա մասին խոսացվում ամի ճիշտ չեմ ցիտի, բայց որ աստղի հետևից գնա, aim to something, էլի,
Այն ցուսափին ոնց կարելի է։ Նպատակի բանը։ Հա։ Սկսի ինչ-որ մի բանից։ Ես օրինակ իմ վրա եմ այդ զգացել, երբ որ ես ասենք նես չի որ իմ այդ որ այդ ազատ վիճակով կարդալը սովորելը նես չի որ միշտ ստացվում, ամեն մարդու մոտ չի որ ստացվում, հա։ Երբ որ գնում ես դու համասարան դու սովորում ես, դու մտնում ես մի հատ ռեժիմի, մի հատ դիսցիպլինայի մեջ։ դու ունես տնային անելու, դու ունես ինչ որ paper submit անելու, դու ունես էսի անելու, այդ դիսցիպլինայի շնորհիվ է նաև որ դու սովորում ես։ Խիա ակադեմիական կրթությունը, հա, տարբեր ինչով է տարբեր։ Տարբերություններից մեկը ու մարդիկ կան, հա, բայց դա պետք է հասկանալով անես։ Բայց իհարկե հասկանալով, ու եթե մարդիկ կան, ովքեր որ ուզում են ու չի ստացվում իրանց մոտ ինքնուրույն ինչ որ բաներ անելը, սովորել եւ այլն, այլ դու պետքա ուրեմն քեզ գնաս քեզ այդ դիսցիպլինայի մեջ, քեզ այդ ամենօրյա այդ ճնշումը որ կա, որ դու պետք է ես ինչքան ժամանակ ու այսքանը կարդաս, սովորես ու գապաս, գազ պատասխանես, միգուցե քեզ ասելուսն է որ քեզ միգուցե պետքա կողքից այդ դիսցիպլինան, քեզ պետքա մտնել ինչ որ բանի մեջ։ Self discipline-ի մասին ենք մենք մինչև հիմա խոսում, չէ՞, որ դու ես կարգավորում, դու ես քո առաջ այդ բաները դնում, բայց եւ կա մեկ այլ ձև, որը որ համաստանալ ինստիտուցիոնալ, հա, ռեժիմի կամ ինչ որ բանի դու տակ ես մտնում ու պարտավոր ես այդ ամեն ինչից պատվով դուրս գաս, իհարկե եթե նպատակ ունես սովորելու առաջ գնալու, ու դրա համար օրինակ իմ մոտ կրթվելու առումով ավելի շատ ստացվել է այդ տարբերակը, հան երբ որ մենք սաղսել, այդտեղ արեք սաղսեմ ասում, բայց մի քիչ ծույլ բաներ ունենք, ասենք նույն սպորտով չզբաղվելը, նույն ասենք լիքը հարցերում բան, պրոֆեսիոնալ ծույլ է, պրոֆեսիոնալ ծույլ է, մենք պետք է այդ արհեստական այդ ողքից բան ապրել, դիսցիպլինա ապրել, դա է մենք առաջ տանում, դա ծույլության գիտությունն է, ես դոկտոր պրոֆեսոր կլինի, բայց օրինակ հիմի սպասի հակառակը, մի հատ դերերով փոխվենք, ես քեզ հարցնեմ, այտենց մի ինկերել ունեմ, որ ինքը ասում է, բայց ինքը իր 30 տարվա կարիերայում այդ աղջիկը Ղարաբաղից գալով այնքան բանի է հասել, որ ես չգիտեմ մեզնից էլով իմ տարիքային մեջ էլով այդքան բանի հասել, բայց ինքը խոս անդադար ասում է, որ անդ ես ծույլ եմ, ծույլ, ես հիմա չգիտեմ ոնց է, ինքը ասում է, որ ես մի ամսվա գործը պրոստը վերջ երկու գիշերը այտենց արականում տալիս եմ, բան ասենք, ու բանը ինքը այտենց մենեջմենտի մեջ է էլի, խոշոր բիզնեսների, հիմա դու էլ որ ծույլ ես, բայց այդքան բանը ոնց ես ասել, ասենք այդ մոմենտները, չէ, դու նայած այդ ծույլությունը համեմատության մեջ է, դե ամեն ինչ, օրինակ financial management, երբ որ անցնում ենք իմ դասախոսներից մեկը, որ մեր մոտ հյուր եղել է, պարոն Չալաբյանը, ասում էր, երեխաներ, ամեն ինչ երևում է համեմատության մեջ, ասում է, եթե դու, չգիտեմ, ինչ-որ թիմ ես տանում քու ռիպորտների մեջ, այդ թիմը պետք է համեմատես ինչ-որ մի բանի հետ, որ հասկանաս ինքը լավնա, թե վատնա, այսինքն ես ինձ համեմատում եմ այն մարդկանց հետ, ով իմ համար ռոլ մոդելներ են, ով կատաստրոֆիկ հաջողակ են կամ այն մարդիկ, որոնց ես կուզեի տենց լինեմ, այդ մարդկանց համեմատ ես բնականաբար ծույլ եմ, ու ես գիտակցում եմ դա ու փորձում եմ փոխվեմ, միշտ չի որ ստացվում, սաղսը ոնց հայենք մարդ են, դավարի ճիշտ է, դիստում է բանը, համաշխարհային մարդկային ֆենոմեն է, որ նա եթե ես համեմատեմ, չգիտեմ, ինձ ինչ-որ ուրիշ մարդու հետ կարող է ծույլ չլինեմ, բայց ես համեմատում եմ այն մարդուն, ով իմ համար օրինակ է, ով մեծ բաների հասե ու իր վրա ամեն օր աշխատում է, ամեն օր դառնում ավելի լավ, մենակ դուք սպորտով եք զբաղվում, ես համեմատում եք շատ ուժեղ սպորտմենի հետ, չէ՞, մենակ չգիտեմ, եթե դու բասկետբոլով ես զբաղվում, քո համար օրինակ է Մայքլ Ջորդանը, եթե դու փորձում ես հասնես այդ իդեալին, եթե դրան չես հասնում, քեզ համար դուք նայ որ անենց հալնում, որ ինքդ քեզ համատես քո նախորդի հետ, օրինակ ես տենց եմ անում, այսինքն բարդայից չի որ դու ինձ քեզ Կիպչոգեի հետ համատես քո մարաթոնի արդյունքը, բայց դու ինքդ քո հետ ես համատում, նայ դու դնում ես մի, ես ոնց եմ անում, ես դնում եմ օրինակ, ես ուզում եմ սրան հասնել, այս մարդը սրան հասել է, ինչ որ մի երկրում, հա, ես հասկանում եմ որ օբյեկտիվ պատճառներով, քանի որ ես օրինակ ամերիկայում չեմ կամ Ֆրանսիայում կամ չգիտեմ Հնդկաստանում, ֆիզիկապես ես այդ արդյունքին չեմ կարող հասնել, բայց կարող եմ նմանատիպ արդյունքի հասնել իմ երկրում, եթե քո օրինակ, եթե հայալեզու կոնտենտ ես տալի, դու բնականաբար չես կարող ունենաս 2 միլիոն view նման կոնտենտով, որովհետև ֆիզիկապես այդքան մարդ չկա, որ հայերեն այդքան բանով նայելա, բայց ես կարամ օրինակ ամեն օր մի բան ավելանեմ, որ հասնեմ
այս ոլորտի, ու ցանկացած ոլորտի այդ տեղի մաքսիմալին ու փորձեմ մի բան ավելացնեմ։ Բայց նաև պետք է հասկանաս, որ ֆիզիկապես ու օբյեկտիվ պատճառներ կա, որ դու քու դրած իդեալի արդյունքներին չես կարող հասնել։ Բայց եթե դու Երևանից ավելի լավն ես, այդ արդեն լավ արդյունք է։ Վաղն է պետք է Երևանից լավ արվես։ Ներդեի իմ շատ հանարեցին քաղաքականացրին, բայց ներդեի ոնց որ ասենք իմ համար ինքը դասական է, այսինքն իրեն ճանոթացել եմ, ինքը իմ համար մնում է այնպես շատ խելացի տղա, էլի առնվազն։ Շատ սուր մտքերով, շատ խոր ներդեի մտքերից մեկը այն, որ իմ մեջ իմ ինքնաբանի մեջ, աշխարհը ընկալման մեջ կարևոր դեր է խաղացել, որ ասում է, եթե ասում դու այսօր ես ինչ որ երեգեիր, ուրեմն ամեն օր մասնակցում ես սեփական թաղմանը։ Այդ միտքը շատ հզոր միտք է ու իր մեջ ահագին մոտիվացիա կա, որովհետև դու հասկանում ես, որ իրոք ինքը ճիշտ է ասում ու հասկանում ես, որ իրոք ամոթա, որ դու այսօր ես ինչ որ երեգեիր, դրա համար ասենք իմ համար էլ ես արամ ասենք դա ցենց օրինակ բերեմ, հաճ սովորական բան, ինձ հարազատ մարդ մի անգամ 2 տարի առաջ էր ուղակի խոսքի մեջ, այտենց ինչ որ այտենց թեթևակի բան արեց, այտենց իրոնիայով ասաց ռուսերեն այդքան լավը չի, բան ես անգեղ ասենք շատ ամաչեցի ու այս պանդեմիայի ժամանակ, երբ որ այն բանը լոկդաունի ժամանակ հիշում եք, մի քանի ամիս այտենց դուրս չէին գալի, գործ չկար, բան չկար, բան ես այտենց ասենք իմ համար ես պետքա որոշեի, թե լոկդաունից ես ինչով եմ դուրս գա, որտեղ ես չեմ կարող այս սիտուացիայով մտնեմ, այտենց հաջողված դուրս չգամ։ Դե լավ, ասենք ասի ես մի քանի ամիս գտեի, մի քանի ամիս լավ, ինչ պետք անեմ։ Ես այտենց դրել ռուսերենը 0-ից ու այտենց մի հատ կոլեգա եմ գտել, բան դիվանագետ, ով լավ ռուսերեն գիտի, իր հետ պարապելով ասենք ռուսերենը հասցրի մի հատ մակարդակի, լավ չասեմ որ ասենք իդեալական, բայց ամեն դեպքում նա ինչ որ կարող ասենք ինչ որ պաշտոնական պրես ռելիզի մեջ սխալտենամ, հետո ուղարկեմ այդ կոլեգայից, ասեմ ճիշտ եմ ժողում, որ սխալ է, ասի հա ասենք։ Դա շատ դա ասենք իմ նախորդ մակարդակի համար շատ լուրջ հաջողություն է ու ինչ կամ մա ասենք իմ մոտարերկա կոլեգաների դեսպանությունների բան է շփվելիս, ես ասենք լրիվ ազատ եմ ինձ զգում, բան ու այդ էնա ինչ որ ասենք նայev այդ լոգիկայից ելնելով, ասենք եթե դու չես աճում հաջորդ օրը, ասենք ոնց որ մեռած ես, էլի իջև անցի կազմեն մեռած մեյիթ, ոնց որ մեռած մեյիթ ես։ Հա միշտ չի այդ ստացվում իրականում, պետք է ազնիվ լինենք մեր հետ, բայց համանային դեպս պետքա դրան զգտենք, էլի, որովհետև այդտեղ բանն է կա compounding interest-ի գաղափարը, կուտակվող տոկոսի, այսինքն եթե դու այսօր 1% ավելացրեցիր, վաղն է 1% ավելացրեցիր, հետո ասեն 3 է գալի ոնց որ, հա, այսինքն ամեն օր 1% ավելացնելով դու 10 օր հետո ոչ թե 10% ես ավելացնում, այլ 13%, ոնց է բանկում կուտակվող տոկոսը, որ ասում են $1,000 դրեց, չգիտեմ 100 տարի հետո դարել է $1,000,000, այդ ոնց է, հենց այդ կուտակվող տոկոսի բանն է, էֆեկտն է, այդ շատ ուժեղ էֆեկտ է ու ես էլի տարբեր օրինակներով ասենք ռեալ որ այդ consistency-ն ինչ արդյունքներ կարա տա, ուղղակի ապշեցնող է, ես ու ասենք տարբեր իմ օրինակով եմ նայել, տարբեր մարդկանց օրինակով եմ, ասենք մարդը եթե նույնիսկ ինքը սպորտի մեջ, գիտության բանի մեջ, եթե ինքը շատ մեծ տաղանդ, ու ասենք եսի միջ ֆենոմեն չի, բայց ինքը հստակ նպատակադրված գործ անում, ասենք ինքը ոնց որ լուրջ աշխատանքը ի վերջո հաղթում է ամեն ինչին, ես էդ եմ հասկացել, որ ասենք եթե ծայրահեղ դեբիլ չի անովը, ինքը նորմալ adekvat մարդ է, ասենք իր դիմաց կանգնած են մարդիկ, ովքեր ասենք մեկը տաղանդավոր է, մեկը դենց ունի մեր շրջապատ բան, բայց հետևողական երկար աշխատանքով դու սաղին կանցնես, ես ասենք ռեալ սպորտում եմ, հիմա ասենք հովիկն է օրինակներ կբեր, ես ասենք պատանի չեմպիոններ գիտեմ, մեծ մասը կորել են, մեծ մասը, որովհետև երբ որ դու նախ պատանի չեմպիոնը արդեն տարած, նա որտեղ դու պատանի տարիքում շատ չես կարա այդքան աշխատես, որ աշխատանքի դարձուկ լինի, ավելի շատ այդ ով որ փոքրուց լովկի է, այդպես լավնա շուստրի աշկին նողերի խայաբան, այդպես ճկուն մի երկու տարի գովացել են ռիթմի մեջ ընկել, կարելի է մեկ այդ հոփ տենես պատանների 15 տարեկաների եվրոպայի ջուդոյի չեմպիոն կամ ինչքան է եղել սպորտի մեջ, որ նայելես ասել որ հիմա կան իմ անավանդ այդ սպորտմենների այդ բանկուրաժի տեղնելու ձևերից մեկն ասում ես 16 տարեկանում եվրոպայում 16 տարեկանում իրան կրել եմ այդ կարողին, գիտես ինչքան եմ կրել, հա, բան փորտբանի ժամանակ, հա, չգիտեմ զբորների ժամանակ շատ եմ կրել իրան եւ այլն եւ այլն, չէ, ու ես քեզ ասեմ այդ շատ կարեւոր բան ես ասում, որ այդ աշխատանքը չի կար արդյունք չտա,
դա մի օր ինչ որ ձև հաստատ դուրս է գցում։ Ու Հայաստանի պայմաններում շատ ավելի շատ է, որովհետև մեր դեպքում ինչքան բան է, փոքր է, շուկան էլ է փոքր, բանն էլ ամեն ինչը փոքր է։ Դու գալիս ես, հասնում ես մակարդակի, դու գալի հասնում ես ինչ-որ մի լևելի, ուտեղ հասկանում ես, որ քեզ արդեն պետք է, քեզ չի հերիքում այդ ամեն ինչը, անընդհատ ուզում ես ավելին ձգտես, ավելին հասնես, ու շրջապատից դա թե ասենք իրոք դա տենց է, բայց փոքր է այդ ամեն ինչը, ու անընդհատ աշխատելով միայն դու կարաս այդ բանը, Հայաստանում շատ ավելի հեշտ է այդ ամեն ինչին հաղթել, ոնց որ շատ սահմանափակ թվով մարդկանց հետ դու մրցակցում այդ փողը, ասա Չինաստան, Ռուսաստան, Չինաստան, նա Նյու Յորք, 40 միլիոն կո մասնակցությունից մարդ կա, այն որ քեզ թվում է, որ դու գնում ես, որ դու ասենք եւ այլն գնում ես մի հատ Ամերիկայի օրինակով, ասենք Վաշինգտոնից գնում, դու ճոխում ես, որ դու օրինակ հա ասենք քաղաքագետ ես կամ չգիտեմ դիվանագետ, դու հասկանում ես, որ սաղի ձև են, սաղի ձև են, ու ասեմ քեզ շատերն է քեզնից լավն են, ու դու ասես հասկանում ես, որ չէ, հələ լիքը տեղ կա գնալու, այդտեղ շոկեր ա եղել լիքը, էլի ասենք կյանքում մարդկանց, այդում նաև իմ, չգիտեմ, եւ այլն, գնում ես Նյու Յորք ու հասկանում ես, որ դու այն, որ ասում են բանը հայերը, բան շատ շուստրի, բան ֆինանսի, բան բիժ, գնում ես, տենում ես, որ չէ, ապեր, այնտեղ բյուջերի բիժ քաղաքն է դա, էլի ասենք սենց ինչ որ վիճակ ա ասենք, եւ այլն, եւ այլն, իսկ մեր դեպքում այդ ցուլ վիճակները ես անկեղծ մի քիչ շատ բան եմ ելնում, անհանգ չգնամ առավոտվա մենակ մեր ազգը, ասենք առավոտը կյանքը սկսում է ժամը 10-ին, դա արդեն ահագին բան է, այսինքն դա ի՞նչ անում, ոչ կարա ասենք նորմալ ժամը 10-ին հորանջող մարդիկ նոր գնում են գործից, այլ ասենք ժամը 10-ին Ամերիկայում կամ այլ երկրներում, հա, կամ ասենք նույն Չինաստանում, նույն Ճապոնիայում, նույն ասիական երկրների մասին ընդհանրապես խոս չկա, մարդիկ առավոտ 5-ից 6-ից տեմպի մեջ են, 5-ից 6-ից առաջ են գնում ու անընդհատ բան են անում, բացի այ 10-ին ստեղ քիա պրոբկա, ես հասկացել եմ նաև մեր քաղաքում քիա լիքի ժամանակ պրոբկա, որովհետև ցերեկային ժամին ոչ մեկ վրաս չի ոչ միտեղ գնալու, ասես ինչ որ ձեռներ ավտոից հանած, ասես կանգնած, ասես կամած, ինչ որ ոչ մեկ հանգիստ ինչ որ վիճակների մեջ են, ես սովոր ասած զարգացնելով ասեմ մի հատ շատ կարևոր բանի մասին, որը ցավոք օրինակ ինձ թվում է մեզ Հայաստան պակասում է, այդ հենց դրա հակառակ էֆեկտն է, որ մեր միջավայրը շատ մրցակցային չի։ Հիմա նայ, դու այս աշխատանք անում ես ու դու լավ ես անում, բայց եթե քո նման այս աշխատանք անող եւս 10 տղա լինի, ես վստահ եմ, որ դու ավելի լավն ես սրնելու։ Նու կարող ակա ես այս ոլորտը չունեմ, բայց հասկացար իմ գաղափարը։ Հասկացա, ճիշտ ես ասում։ Նույնը հովիկի համար։ Պրոստը որ երկիրը փոքր է, որ դու մի քիչ լավն ես սրնում, ասենք ասում են, հա, դե բան, ասենց ասենց ու դա ակամայից ազդում է։ Ստիպված հիմա ասենք մեր պես մարդիկ, ովքեր մոտիվացում են, մենք դնում ասենք ինչ որ Ամերիկա մեկին գտնում ենք, դրա հետ ենք վիրտուալ ձևի։ Մենք սկսում ենք արդեն մենք ու մեջ բան անել, որ չէ, հələ մի ոպե, պետք չի ուրախանալ այս հաջողությունով, պետք չի ասենք բան անել, որ դու լավն ես խամիս։ Ինչ որ անկախ մեզնից մենք զադնի ենք դնում ու ըտեղ անորոշություն կա այդ զադնի մեջ, որովհետև այդ ժամանակ արդեն դու չգիտես էլի մի խոսքով guidelines-ը չկա, ասենք, բայց երբ որ դու գնում ես մի հատ ահավոր մրցակցային միջավայր, որը շատ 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 լավ բան, ասենք օրինակ ես Oxford-ը ինչներ օրինակ Oxford-ում ինձ դուր գալի, որ դու ես այդ պատկերը համատություն էի անում Oxford-ը, ոնց որ ասենք կլներ սովետական բարբի հավաքականը, ասենք ոչ մեկին չէր զարմացնի, որ դու աշխարհի չեմպիոն ես, օլիմպիական չեմպիոն, սա գելեր են, ասենք, էլի ահավոր մոտիվացված, ահավոր նենց, ասենք ես իմ կուրսի բաներին ժամանակ, ասենք քննարկումների վաղ, այդ կոչվում է imposter syndrome, հետո էս իմացա այդ մասին ու մի քիչ հանգստացա, բայց բարձրաց բոլորը ունեն։ Այդ ենա որ քեզ թվում է դու դեբիլ ես, բոլորը խելացի են, դու մեջների հիմարն ես, բայց հետո բարձրաց էդի տարածված ֆենոմեն է Oxford-ում, Cambridge-ում, որտեղ բոլորը օրոք ժողում ես, էս սա գիտեմ, բոլորս Ես ինչ հարցեր ա տալի բան, հետո դες կամած ժոգում ես, որ չէ, ասենք դու այդքան էի մարջես, պրոստ այդ բանին այդքան շատ խելացի որ դες միտեն չէի դես, խելացի ամբիցիոզ բան ասես։ Շատ քիչ կռուգներ կա, որտեղ մտնում ես ու իրոք տեսնում ես խելացի մարդկանց, ովքեր որ քեզնից խելացի են ու քեզ նաև փուշկան են, ասես, բրցում են։ Իս դզում է այդ տեղերը, ես ավելի շատ եմ ուզում այդ ձև տեղերում հայտնվել, ինչքան այդ ձև տեղում ես հայտնվում, ինչքան քիչ ես խոսում, շատ լսում ես այդ ձև տեղերում, ինքան դզում է, ինքան դու գալիս ես ավելի սենց օ լիքը բան կանել, որ բան անել, մտածելու ինձ այդ միջավայրերի, այ հենց այդ կռուգների պակաս կա Հայաստան, շատ այս կա, ասենք օրինակ ոդկաստը, ես տեսնում եմ, շատ լավն է, մենք չանենք լսում ենք, միջալոս սախյուրերտես, շատ իդեա, ասեմ, գուցե նաև այդ իդեան արդեն կա, ես չգիտեմ,
բայց կարաչարկե որ մի անգամ քո ոդքասթի հյուրերի բոլորից տենց ինչ որ մի հատ մի բան կազմակերպենք ռիրենջի տալին այս բանը այդ առաջարկումներ անենք ցավով ցավակը խոսանք մի քանի կամար արտակ Չիբուխչյանն էր առաջարկում ապագա ռիզորտի ասում էր նայեք այդքան լավ մարկանց էս կան չէ պիտի սաղին իրա գլուխ հավքվի մի հատ լավ բան մտածվի բայց իրական այդ պոդքասթ անելու պատճառներից մեկն էներ որ այստեղ կանչում եմ ինձ շատ ավելի խելացի մարկանց ու ես իրանց սլիկը բան եմ սովորում ու մոտիվացվում եմ որտեվ այդ լավ արտահայտություն կա էլի որ ասում ես որ դու սենյակում ամենախելացին ես սենյակդ փոխի սխալ սենյակում ես ու այս պոդքասթի շնորհիվ ես ծնոթանում եմ լիք խելացի մարկանց հետ որոնց ես լիք լավ բաներ եմ սովորում մոտիվացվում եմ ու ինձ թվում է ինչ որ մարդկանց է դա օգտակարը։ Այդ է դա։ Իսկ այդ որ բան անենք ժամանակը արդեն սպառում է, մի հատ բան ասեմ ու դրանով սահմանափակենք այդ Անդրանիկը շատ լավ գաղափար ասեց, որ ստաբիլ աշխատասիրությունը դեմա շատ հաղթում է։ Մալկոմ Գլադվելի գրքի մեջ էր այդ իդեան գրած, 70-ականներին, եթե չեմ սխալվում, ամերիկան շատ մեծ փորձ են սկսում անեն։ Ամենատաղանդավոր երեխեքին դպրոցներից քննությունների միջոցով առանձնացնում են ու սկսում են այդ երեխեքին հետևեն։ Ամենատաղանդավորներին ու մի հատ Նոբելյան մրցանակ կամ չգիտեմ Ամերիկայի պրեզիդենտ կամ սենատի ղեկավար բան դուրս չի գալի դից։ Ու այդ հետաքրքիրա, որ այդեղ ինչ գաղափարի են տանում, ասում է հաջողության հասնելու համար պետք է ունես բավարար խելացի, ասենքի միջին։ Բավարար խելացի ու պետք ունենաս անտանելի շատ աշխատասիրություն։ Մերսի շատ ձեզ։ Ձեզ շնորհակալ ենք։ Շնորհակալություն։